Բայց ոնց դու եկար հասար այն տեղը, որ մենք հիմա գնում ենք։ Մենք գնում ենք թատերական ինստիտուտ, որտեղ որ սովորել ես դու, ես էլ եմ սովորել, եւ իմ բախտը բերել է, որ ես լավ մարդկանց հետ եմ սովորել։ Ոնց հասար Քայլելով Արմավիրից։ Մեծամորից։ Այո, Արմավիրի Մեծամոր քաղաքից։ Այդպես ոդկ հասա թատերական ինստիտուտ։ Լսի, Մեծամորը շատ աղանդավոր մարդկանց է տվել մեզ։ Գևորգ Հակոբյան, մեր բժական բարիտոն։ Ինձ հերավոր բարեկամ է եւ առաջին անգամ եմ դրա մասին ասում։ Ինչ չգիտեի։ Մորաքրոջս, ամուսնու, մի խոսքով, այսպես խնամիա։ Գևորգ, սիրում եմ, չէ՞, խնամիա բան։ Այդպես հերավոր ինչ որ կապեր նաեւ ունենք եւ շատ ինտենսիվ շփվել ենք ժամանակին ընտանիքներով նույնիսկ։ Լսի, Մեծամորում շատ արվեստային մարդիկ են ապրում։ Ձեր ընտանիքում, չգիտեմ, ով է եղել են առիթը եւ պատճառը, որը որոշել ես ամեն դեպքում գալ արվեստի ուղղությամբ։ Մի քանի անգամ ասել եմ, մամաս շատ սպորտ է սիրել, բասկետբոլ է խաղացել երիտասարդ տարիքում, նա ավելի սպորտի հանդեպ մեծ սեր ու հակումներ է ունեցել, իսկ պապան ավելի արվեստային մի քանի գործիքի վրա նվագում է, երգում է։ Այդպես պապայից, հետո պապիկս հայրական կողմից։ Այդպես ինքը այդպես իր համար գրել է, բայց հետագան շատ դժվար է իր գրածները կարդալ, բայց երբեմն ես կարողանում եմ նույնիսկ այսպես վերցանել, հա, ու շատ հետաքրքիր մարդ է եղել, շատ կարծիքյանք է ունեցել, բայց նաև արվեստացել է եղել։ Մենք եկանք ԵԹԿՊ-ի, այսինքն Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտ։ Առաջին անգամ անունս այստեղ եմ կարդացել։ Ցուցակներում, բանի, ինստիտուտի։ Դու ի՞նչ քննություններ ես հանձնել։ Թատրոնի պատմություն, հա, այդ թատրոնի պատմություն, կոլոկվիում, այո։ Բեմական խոսք, շարժում, վարպետություն այդպես է կոչվում, հա, հետագայում էր վարպետություն, իսկ այդ ժամանակ բեմական խոսքի էր։ Մեր ժամանակ նույններ ու կոլոկվիումը ահավոր բարդ էր, ամեն մեկը չէր նշանակում, ասենք 20 բալ։ Ես ի դեպ հայերենից շնորհիվ նաև ստացա մի քիչ առավելագույն։ Բարի օր։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Մենք թատերական ինստիտուտն է փոխվել։ Շատ բան է փոխվել, դու չես ճանաչի իհարկե, բայց ես քո լսարանը հիշում եմ այնտեղ։ Մեր լսարան առաջին հարկի աջ հանգում է։ Ամենաձայնին էր։ Մեր ձեռքով կառուցած, ինչ անենք։ Հիմա ձեր լսարանը որտեղ է։ Հիմա պիտի վերև բարձրանանք 3-րդ հարկում։ 3-րդ հարկ։ Այո։ Ո՞վ էր քո կուրսից ամենամտերիմ ու հարազատը քեզ այն ժամանակ։ Կուրսընկերների մասին է խոսքը։ Հա։ Բոլորը, նա ասում ենք այդ առումով բացառիկ այսպես կուրս հավաքված մարդիկ ենք եղել, որոնք հիմնականում մարզերից էին, Երևան քաղաքից շատ քիչ մարդիկ կային։ Ոյ, մեր լսարանի դուռը փոխվել է։ Օրա, սա է, իսկ ասի ձեր լսարան նկարել են։ Հայտարակ լինենք։ Վայ, փակա։ Այստեղ գրված է ուրեիր։ Հարցնում ա ուրեմն։ Իհարկե լավ չի, որ այսպես են գրել։ Ամենակուրս։ Չէ, փակ է դուրը։ Փակ է դուրը։ Արի պատմիցը ներս այդ ներսում փորձեն։ 2001 դժվար։ 2001 թվականին դու ընդունվեցիր թատերական ինստիտուտ Արտաշի դասարան։ Այստեղ գրված պիտի լիներ, բայց չկա։ Ում դասարանն է։ Դե ցավոք սրտի այդ չեմ պահպանում, ոչ էլ ներքևում եմ պահպանել իմ կուրս ղեկի Մազմանյանի անունը։ Ինձ կասես, երբ որ դու ընդունվեցիր թատերական ինստիտուտ, միանգամից ում զգացիր առաջինը, որ քո ընկերն է լինելու, քո կուրս ընկերը ու մշտական հետդ է լինելու ձեր կուրսից։ Նաս ով ովքեր մեկին նշել չեմ կարող, բայց հիմնական Արաքսը, Մելիքյան, որը հիմա Սունդուկյան թատրոնում է, Ծովիկ Մարտիրոսյան, էլի շատ լավ ընտանիք ունի եւ Սունդուկյան թատրոնում Գրետա Մեջլումյանի աղջիկն է, ի դեպ Գրետան նաեւ իմ
բեմական խոսքի դասախոսն է եղել, իրենից առաջ Աննան է Հեքեքյան եղել։ Դες մեզ բախտս ոնց է բերել։ Էլով կար մեր տղաները, Վահագը, Անդրանիկները երկու, Նարեկը, Լիլին, որը հետո չշարունակեց դերասանի մասնագիտությունը, Անին Պետրոսյան, Լուսինեն Կոստանյան, որը նաև Կոստանյան այո, որ նաև Սունդուկյան թատրոնի դերասաններից է։ Ում մոռացա ինձ կներեք։ Ում մոռացա շնաչիների։ Հա, խնդրեմ ներել, որովհետև այս բան շատ հուզված եմ։ Իհարկե շատ քիչ բան է այստեղ հիշեցնում իմ ուսանողական տարիները, որովհետև ամբողջ ինքը կարված է, փոխված է, բայց այսպես մի բան էլ մենք ունենք մեր դրան վրա, որովհետև ինչ-որ պահից կոտրել էինք ապակին, այսպես։ Իրենք ինձ հետ շատ երկար ճանապարհ են անցել ուսանողական տարիներից հետո, անմիջապես մենք բոլորս տեղափոխվեցինք Սունդուկյան թատրոն, ու մեր ընկերությունը այսպես անխախտ մնաց շատ երկար տարիներ։ Այսինքն դուք հիմա եք կապը պահում եք ուսեցիների հետ։ Ես շատ, չէ՞։ Աստաշես, ու մոռացար չի։ Աստվածն ես կանոն մռո։ Իմ անունն ես մոռացա։ Ես նորից ցայնագրել ամենը։ Ես աստաշկներից մոռացում եմ, չէ՞, ինքը կներես։ Հերթում լսում եմ ուսեցիների անունը, որ ոչ մեկին չներացնի։ Որովհետև մտքով թատրոնն է։ Եվ որպես կանոն միշտ ամենամտերիմ մարդուն թողնում եմ վերջում։ Ես թողել եմ ամենամտերիմ։ Ես ինչու որտե մտերիմները միշտ պիտի ներեն։ Ես միշտ ներում եմ։ Արտաշեսը եղել Մարջիկենց կուրսից։ Ու իմ ամենամտերիմ ընկերը, որի հետ մինչև բոլոր կուրսեցիներս ճանաչել, ես Արտաշեսին ճանաչել եմ նախապատրաստական կուրսից։ Այդ էի ուզում ասեիր։ Ես այնպես ինչ ասա։ Պանիկայի մեջ եմ, արդեն եմ գցել։ Մարջի հետ ճանապարհին քայլում էինք ու խոսում ենք Արամի Պուրակից գալով էստեղ, որ ոնց է մեծամորից եկել Թատերական ինստիտուտ, ասած հանգիստ քայլելով, ես արդեն վախենում եմ քայլելով ինստիտուտ եկող մարդկանցի հետ։ Ոայ լսիր այդ հավաքնիկները։ Արտաշ, ոնց ես դու հիշում Մարջին, երբ նա առաջինը եկավ լսարան կամ նախապատրաստական, ոնց հարաբերվեցիք։ Մենք սպասում ենք, գիտեք, որ ձեր լսարանի դուռը բաց են։ Հա, փակ է, փակ է։ Ոնց եմ հիշում, Վարդագույն Վերնաշապիկով, ու մի հատ կարող ես խալվում եմ, բայց ես այդպես եմ հիշում, Վարդագույն Վերնաշապիկով, մազերը կարճ ու մեծ պայուսակ, եթե չեմ սխալվում, Շականագագույն։ Շականագագույն ավելի մոխ սև խփող է։ Ու տեն շատ տենց կիրթ պատրաստված ակնոցով, ու ակնոցը ավելի էր ընդգծում օպտիկական էր մարդ կիրթ վիճակը, հիմնականում բոլոր քնություններին իրար հետ ենք պատրաստվել, ու ամեն ինչ գիտեմ, հիշեցի որ կրվեցինք մի օր, խնդիրը շատ լավ սովորում էր, երբ որ հասնում էր պահը, որ պիտի պատասխանի, մոռանում էր։ Վերջ։ Մոռանում էր։ Բայց բարերով ես հստակ գիտեմ, որ գիտի ինքը, բայց երբ որ արդեն պիտի դասախոսին ներկայացներ պատասխանը, նյութը, վերջ, զրո։ Եվ տպավորությունը ոչինչ չեմ արել։ Հատկապես հայ թատրոնի պատմության քնությունը երրորդ կուրսում։ Ո՞վ էր ձեր հայ թատրոնը։ Պարոն Օրդոյանը, որ այդպես էլ ինչ չսիրեց, բայց շատ սիրում մատներ։ Նա անգիր գիտեր թեման։ Մատների պակն է, ես ասեմ, գայ որ մարդը մատների բզիկ ունի, իսկ ասեի ֆետիշ։ Մատները պետք է լինեն բարակ, երկար, գեղեցիկ, խնամված եւ այլն։ Հա, դրա համար նշեց Օրդոյանի ձեռքերը։ Այո, որը հետագայում բաց կարծեմ ես մեզ դաս չի տվել իդ։ Մեզ դաս է տվել։ Մեզ Հերիկ Հովանեսյանը չպատմեց։ Երկու անգամ, թե երեք անգամ ինձ լիկվիդ թողեց, որովհետև չթողեցի ինձ գնահատել։ Նա անգիր գիտեր նամակը, որովհետև ուզում էր բարձր գնահատել։ Հիշեմ նամակը Ջերալդինա Չապին, Լևոն Քալանթարին գրված նամակը Արուս Ասարյանի։ Չէ, Ոսկանյան։ Արուս Ոսկանյան։ Չեմ հիշում։ Սիրելի Լյովա, անգիր ես սովորել նամակը։ Այն ինչ կատարվեց, մոտավորապես այսպես… Ասա, ասա, այդ ձայնով ասա։ Եվ դա ուղված էր այդ նամակը Սունդուկյան թատրոնի բացմանը։ Տեսնում եք ինչ էր գիտեմ։ Պեպոյի վերաբերյալ էր, որ վերականգնել էին Պեպոն։ Ներկայացումը հագրել էր Լևոն Իսահակ Ալիխանյանն էր Պեպոյի։ Դե պարզ է, չէ, ում կուրսի երեխաներն են։ Վահե, Սուրենի, Շահվերդյան, Շշմելումի դասախոս ղեկավար, որը այսպես այս ուշադրությամբ ամեն ինչ ներդրել է անկախ հայ թատրոնի պատմության փաստից։ Նա ինքը ներկա էր մեր բոլոր քնություններին։ Հա։
որ խիստ գնահատեր, եւ գալիս էր միտումով, նստում էր, ասում էր, թե ձեզ տեսնեմ, որ խիստ գնահատեր, այո, չէր թողնում հանկարծ բարձր գնահատեն, եւ խիստ, եւ եթե դու ինչ որ թեմայից տեղյակ չես, բեմում ուսանող ժամանակ մենք որոշ ներկայացումներում ուսումնասիրական անվանում ընդգրկված ենք, եթե դու ինչ որ թեմայից տեղյակ չես, պայմանական չէր կարդացել նո մեր մասին չխոսք ընդհանրապես, որտեղ դա հնարավոր չի չկարդալ Դոստոևսկու Ապուշ օրինակ, հնարավոր շատերի դուրս չի գալու, բարձրախոսով ամբողջ թատրոնը լսում էր, ստորացնում էր, ասում էր գնա հետևի պլան, որովհետև աչքերը դատարկ են, որովհետև դու տեղյակ չես Դոստոևսկու Ապուշից, դու չգիտես ով է Լորենս Օլիվիեն կամ Էլեոնորա Դուզեն, վերջակետ, ու ամեն քնությանը ներկա էր, որովհետև ասում էր, որ դերասանի վարպետությունը եւ դերասանը դա միայն դերասանի վարպետությունը չի, բեմական խոսքը չի, երգը չի, վոկալը ու պարը, դա դիսաբանությունը, դա հոգեբանությունը եւ թատրոնի պատմությունը, ամեն անգամ նստած էր մարջին, ոնց էր վերաբերվում Վահե Սուրանիչը, շատ զգուշ, խնամքով, սկզբում խնայելով, ուրիշ սեր կար, հիմա թող չլսի կամ չգիտեմ, դու կարող ինչ-որ բաներ հիշես, նախ երբ որ մտնում էր լսարան, առաջինը մարջը պիտի արձագանքեր սուրճի տեսքով, Վահե Սուրանիչին պիտի մարջը սուրջ մատուցեր և հենց մարջանը, ուրիշ ոչ մեկ, եթե հանկարծ նա ուշանար կամ ուշացներ սուրճը, թարս նայում էր մարջանին, որ ենթատեքստով հայացքի մեջ ինչ-որ բան այն չէ, ինչ-որ բան է եղել, ու նա հանում էր պայուսակից, միշտ պայուսակով էր գալիս, շոկոլադներ, ինքը չէր ուտում, բայց մեզ բերում էր, ու մեզ բերում էր ամեն անգամ շոկոլադներ ու կերեք, կներեք, ընթացքում մենք լսում ենք երգեցողության ձայներ, ուզում եմ ձեզ ասել, որ մեր պատանեկությունը ծանր է եղել, Թատերական ինստիտուտում միշտ զուգահեռ լսվում են տարբեր ձայներ, երգեցողության, Գոռոցի, Շեքսպիրյան Համլետի տնքոցների կամ այլ, այդպիսի իրականություն ենք մենք մեծացել, եւ ինչու եմ ասում պատանեկություն, որտեղ բոլորս ընդունվել ենք ինստիտուտ դպրոցն ավարտելուց հետո, ճիշտ եմ, չէ՞ Մարջան, ես չեմ, մի տարի բաց, ես եմ մի տարի ուշ ընդունվել, ուղղակի դու 82 թիվ ես, ես 82 83 դու 83 թիվես, այսինքն դու ընդունվել ես 83-ների հետ, բայց ո՞նց ես մի տարի բաց թողել, մի տարի թե նախապատրաստականով, չէ, փորձ չեմ արել, այսինքն ավարտել եմ, հետո նախապատրաստական այդ կուրս ես եկել, դա եմ ասում, Մարջ, ձեր ժամանակ արդեն 12 ամյա էր, չէ, 10 բացատրեք, ես մի վարկյան, ինձ ոնց սխալ կա, ես հիմա ասեմ, ես մի տարի բաց եմ թողել, ոչ թե բաց եմ թողել, ես պիտի ընդունվեի մանկավարժական համալսարանի, Եվ պատկաստ որ չի ընդունվում, ինչ հանդիսությունների, այո, այո, ռեժիսուրա, մասայական հանդիսությունների ռեժիսուրա, եւ հիշում եմ ժյուրին, ժյուրին ներողություն, հանձնաժողովի անդամները, Գիմար Զումանյանն էր եւ Մանարյանը, Հայր Մանարյանը, եւ ինչ չի ընդունեցի, հայց չեմ ընդունել, այդպես հետո շնորհակալություն իհարկե ասեմ, որ հայտնվել եմ այստեղ, երջանկահիշատ տակ Երևան Մանարյանին եւ Գիմար Զումանյանին. Իսկ հիմա մտնում է կադրնա, կոլորիտը, Վահե Շահավերդյանի շարունակական մրցույթը, ես որոշել եմ մարջի մասին հաղորդման մեջ ապրես աշխարի ամենան, բարևանույն, լավ հանդիպումը, դրական մի մարդ, ըստեղ ես կարդացել, թե քո ժամանակը, լյան, արի էստեղ, լյանի, իր ժամանակ սենց է, ուր ես գնում, արի մարջի կողմ, ես ուզում եմ մարջի մասին հարց ու փորձեր անել, Լյան, դու Մարջենց հաջորդ կուրսն էիր։ Ես Վահե Սուրանիչի նախավերջին կուրսն եմ եղել։ Դու քանի կուրս ես ունեցել։ Մի հատ էլա կուրս եղել, Լյանն այնք է։ Չէ, երկու կուրս ունեցել։ Երկու կուրս եղել, հետո այն Լյան։ Դուք որ թվին եք ընդունվել։ 2014 Սեր աստո, երկու կուրս հետո, երեք կուրս հետո։ Մենք 5-ին ավարտել ենք, հա, երևի երկու կուրս հետո։ Այո, այո։ Մերը 2001-ից 5-ին։ Փաստացի հասկացան, որ ոչ մի աղերս չունեմ իրա տարիքի։ Ես ուզում եմ, ես վստահ եմ, որ երկար ժամանակ տարբեր կուրսերում քննարկվում էին տարբեր դերասաններ, կերպարներ, մեր կուրսում էլ էր այդպես, մասի բոլոր սերունդները հերթով քննարկում էին, սկսում էին իրար հետ համեմատել, մարջի մասին ինչ էր ասում Վահե Սուրենիչը,
հետաքրքիրաբանությունը չի միշտ ունեցել այլ ֆավորիտներ, իր հոգու մարդկանց միշտ ունեցել է։ Առաջորդվանից ինքը միշտ ասում էր, որ ես ունեցել եմ ուսանողներ, որոնք ինձ ապրեցնում են։ Մարջին անտանելի շատ էր սիրում, իմ Մարջանը։ Միշտ առանց Մարջո ջան։ Դա նրանն էր, այսինքն դու չէիր կարող ասել մեր մարդ, իմը եւ Արտաշեսը։ Ինքը երկուսի մասին մեզ 4 տարի պատրաստել էր, բայց դեմ Մարջանին ասում էր, որ նա մեզ դերասանուհի է ու շատ լավ մարդ։ Ինձ թվում է, որ նաև Սուրեն Չեչփելոց հնարավոր չի էլի մարդկային բարձր որակներ էլի իրանիք չգողանալ։ Ես ցավում եմ, որ չհասցրեցի նրան նկարահանել, եւ թող այս ձեր փոքրիկ հավաքը լինի մի փոքր, չգիտեմ, պարկեշտ պարկեր ձեր կողմից, ձեր ուսուցչին, ղեկավարի հոգեվոր հորը։ Քանի դրա մասին խոսք գնաց, ասեմ, որ մյուս կուրսերի ուսանողներին ինքը ենթադրենք մեզ հետ սովորող, հա, այդ պահին, բայց այլ վարպետի մոտ սովորող, քո հանդեպ ուներ հատուկ վերաբերմամբ։ Ես էլ փուլություն ունեի նրան։ Ես հիմա գաղտնիք եմ բացել, մենք խոզություն էինք անում։ Ահա որ է, չէ, դուք հիմա հասկացի։ Ու դե նազին ես ուսանող ժամանակ հիշում եմ, բմբուլի պես էր քայլում, ես չգիտեմ, ինձ թվում էր նրա ոտքերի տակ ինչ-որ տենց բաներ, թևիկներ, կամ ինքը պես գնում էր, ու երդվում եմ ես որպես մի կուրս բարձր էին իրենք, երբ որ նա միջանցքով քայլում էր, ես կանգնում էի, որ ինքը ինձ առաջ գնա ու ես այսպես նայեմ, երկար, մինչև որ այս մազերը երկար այսպես, ու դու ամբողջ օրը հիմնականում ձեր կուրսում, դուք լինում եք ընթերցասրահում, և լինում էիք դերասանի վարպետության և բարի հագուստով, վրայից փոքրիկ յուբը չկա և այդ լասինաներով ու բաներով։ Եվ երբ որ Սուրենի չտեսնում էր Նազենին, հիմա ցույց եմ տալիս, ենթադրենք պիտի գնա ձախ, պտտվում է դեպի ձախ, հանկարծ պատահմամբ տեսնում է միջանցքի ծայրից գալիս է Նազը, մեզ հետ խոսում է այդ պահին, պտտվում գնում էր իր, ասում ենք ինչ եղավ ես մարդ, նախանձից սատկում ենք։ Չէ, գիտես, ասում ենք, որ մենք երբեք այդպես լավը չենք լինի, որ ինքը ինչ-որ կարևոր բան թողնի ու գնա մեր հետևից, քո դեպքում այդպես էր։ Իսկ հիմա կյանք աստիճանը, ես նկարում եմ աստղերին։ Հետո այսպիսի սովորություն ուներ ու քեզ հետ կապված, հիշում եմ, ձեռքդ միշտ բռնում էր ու նայում էր մատներին ու շոյում էր, հետո ասում էր, ես որտեղից, ես ինչ լավն ա, ամեն ինչին ուշադիր էր, ինձ վերջին անգամ ասեց, Լուսի, այդ Նազենին իրականում էլ է, այդքան գեղեցիկ, դա միայն ու կարմերում, պահպանվել է, այդպես ասում է, բայց Սուրենից իրականում է, գիտես նրա մեջ ինչ-որ ցավ կա, ես զանգեցի քեզ, ասեցի, գիտես ինձ անընդհատ զանգում, ասում է, այդ աղջիկա մեջ ցավ կա, ես ուզում եմ նրան տեսնել, բայց ցավոք հիմա չէ։ Մենք հանդիպեցինք Կամերային թատրոնի հոբելյանական օրը, շատ հաճելի էր նրան տեսնել, այն որ մոտեցա, գրկեցի, պաչեցի, փաթաթվեցի, այդ արանքում Կամոն էր բլոգեր, այնտեղ ասում, Կամո, դու չգիտես ով է Վահե Սուրենիչը, դու ինչ-որս գիտես, մեզ համար հետաքրքիր է, որ լեգենդար մարդը ունի լրիվ ուրիշ չափորոշիչներ, ոչ թե իր անվան հանրահայտությամբ միայն, այլ իր որակական, իր հոգևոր, իր արժեքային համակարգում։ Ու ես չհասկացա, թե ինչպես իր մայրամուտը եկավ, չնայած ինձ համար իր մայրամուտը երբեք չի գա, բայց ես կարող եմ ասել, որ Վահե Սուրենիչին կորցնելով մենք ավելի գտանք իրար, որովհետև այստեղ Արտաշեսի մեջ կա Վահե Սուրենիչ, Մարդի մեջ կա, իր մեջ կա, ու երբ որ բոլորս միասին ենք, ինքը ավելի այսպես ընդգծված, հետո ինքը չի սիրում լացկան մարդկանց, ու հետո ինքը չի սիրում ընդհանրապես դրամա իր անձիշուտ, ինքը սիրում էր, երբ որ ինքն էր անում այդ դրամա։ Ինքը կատաստրոֆիկ հումորիտ էր մարդեր, Նազենի, դա պատմելու չի։ Եվ բարի նախանձով, արի պատմեք, թե օրինակ գալիս էր ինչ-որ հայտնի ռեժիսոր, ինքը ծնցումների մեջ էր ընկնում։ Իր սիրած դերասաններին շատ դժվարությամբ էր տալիս, անգամ ուսանողներին։ Հա, ինքը ուներ սեր։ Անգամ ներկայացումը նաև շատ դժվար։ Ես հիշում եմ մի անգամ իր հետ վիճեցի, ասում եմ, ամենաշատը ես եմ իր հետ վիճել, և ամենաքիչը ինձ է նեղացել, ես էլ իրենից անցնում էր անմիջապես, որտեղ մոռանում էի։ Ասացի, վերջ, էլի թատրոնում մի բան են բեմադրում, էլի դուք չեք թողել, որ իմ անունը այնտեղ լինի, ասաց, ինքը վատն է, քեզ կպչացնի։ Չէ, չգիտեմ, ասում, դուք այդպես եք անում, ես չեմ խաղում, երբ եմ խաղալու, արի գիտես ինչ արա, արի դու գնա կինո, 2005 թիմն է Հայաստանում, կինո չկա, ոչինչ չկա, մի քանի որոշելով է, ասեցի, ասում եմ, ինչու ես ինձ բերել թատրոն, Սուրենիչ, եւ այլն, խոսում ենք,
դու կինոյն լավն ես, ասցի լավ, գլխիցդ ազատում ես ինձ, որ ես գինա, նա գիտեր, նա ճանապարհ է այսպես կանխորոշել էր, ու երբ որ իմ առաջին այսպես նորաթուխ սերիալներն էին, նա լուրջ դեմքով նայում էր, հետո զանգում էր ինձ, մենք երկար քննարկում ենք, ասում էի, ամոթ է, մի նայեք, ի՞նչն է ամոթ, ասում ինձ հետաքրքիր է, դու ի՞նչ ես այնտեղ անում. Այդ դու էիր ամեն ինչ նայում էր, նազ, ամեն ինչ նայում էր. Տեղյակ էր. Ու այստեղ որակը կապ չունի, իր համար դերասանի աշխատանքներ կարևոր։ Դե հենց էտա էլի։ Անմիջապես խոսում էր, ասում էր, որ սցենարը թույլ է, դես քո կերպարը այստեղ, դու այստեղ քեզ հակասում ես, եւ այնպիսի նկատողություն ես ապրում, ասում է, ես այդ ուշադրությամբ չեմ նայել երբևէ իմ առած աշխատանքներին, ինքը նայում էր ամեն ինչ։ Մենք երբ հավաքվում ենք, անկախ թեման, ինչի համար ենք հավաքվել, ինչի շուտ։ Իրա շուտ ապտած։ Միշտ կեսից կամ սկզբից, հա, քիչ անց խոսակցությունը ամեն ինչ ծավալվում է իր շուրջ, հիշողություններ, արտահայտություններ, էպիկ արտահայտություններ բոլորիս կյանքին վերաբերվող, օրինակ, վայ, նա ասում էր 3 տարը գնա գնա, եւ դա ասում է կատաստրոֆիկ դեմք է արձակ, հետո ես հոնքեր եմ ճանաչում, եթե իր գրքերից ինչ-որ բան նվիրում էր, հա, գիտեր, ամեն մեկին, գողանալու են թե չէ, հա, ինքն էր նվիրում, սկզբում առաջին ու կապ չունի, ունի նաև մեծ գիրք, չեմ հիշում վերնագիրը, այսինքն մեծ, երկու հատորով ամբողջ էջը գրում էր, ամեն մեկին յուրահատուկ, ամեն մեկին, ոչ մեկինը նման չէր մյուսին, բարեմաղթանք էր գրում, որ դա միայն վերաբերում էր ինձ, դա նույնը չէր, ինչը կգրեր մարջին, ամեն մեկին յուրովի էր ընկալում, ու ամեն մեկի ճանապարհը ապագայի, նա ինձ օրինակ միշտ ինձ չէր տեսնում բեմում, ու քան որ ես էլ չէի տեսնում, հզոր ուսուցիչ եք ունեցել իրականը, ես չգիտեմ խոսել եք թե չէ, բայց կոնկրետ մարջի հետ կապված ու Շահվերդյանի բեմադրած շատ կարևոր էր Լորկայի Բերնարդա Ալբայտոը, որտեղ մարջը խաղում էր, ես այդ ներկայացումը նայել եմ 10 տարվա ընթացքում, ինչքան եղել է այդ ներկայացումը, ես միշտ ներկայ եմ եղել որպես հանդիսատես, երբ չէր գալիս խառնվում էին իրար, ասում էին կուր է, ու մարջը մեր թատրոնում, ընդհանրապես հայ թատրոնում քիչ է խաղացել, հիմա ինչ-որ հարց չեմ բարձրացնում, բայց խաղացել է Արա Գեղեցիկ Շահմիրամում, որտեղ դուք խաղացել եք Նուարդ, հեսա ես կպատմեմ ինչեր անում Արջը, հետո թատրոնում Սունդուկյանում խաղացել է մի քանի դերեր, բայց ինձ համար կներես կշիռ շատ չունեցող դերեր, հազար ներողություն, ես զուտ որպես հանդիսատես եմ ասում, տղաճանդում ես, դու մեր հարցի կողմից էիր, բայց Բերնարդայի կերպար ներկայացման մեջ Անգուստիասի կերպարը, թե չգիտեմ, Լիանան էլ է նայել, մարջին որպես թատրոնի դերասանուհի, երբ որ թատրոնի մասին ենք խոսում ոչ թե կինոյի, ես մարջին տեսնում եմ միայն այդ կերպարով, բայց մի հատ մեծ անշնորհակալություն կա թատերային գործունեության մեջ, այն ինչը չեն տեսել, չգիտեն, տեսնողը գիտի, ամբողջ կյանքում իր հետ տանում է, իսկ ով որ չի տեսել, չի ասի, կինոն միակ շնորհակալությունը, որը ունի այն է, որ կարող ես հետո նայել, այնքան բացառիկ էր ու այնքան լուրջ էր դու տրամադրված, այնքան ճիշտ էր ամեն ինչ, գովքդ չեմ կապում, դու գիտես ես ամենավատ հանդիսատեսն եմ, բայց այնքան ճիշտ էր, իրականում ես չգիտեմ կա թե չկա, բայց շատ կուզեմ լինի, որովհետև ափսոս էր, ընդհանրապես ամբողջ ներկայացումը, մենակ դու չա։ Այդ ներկայացումը բեմադրելիս, հիշեցնեմ նաև, որ ներկայացումը 2001-ին է բեմադրվել։ Դուք 2001-ին եք ընդունվել թատերական։ 2001-ին մենք ընդունվել ենք, արդեն կար Բերնարդան, կարծեմ 2000-ին։ Դերակատարները փոխվեցին։ Դերակատարները փոխվեցին 2009-10 թվականին, թե ավելի ուշ։ Ու շատ հետաքրքիր բան արեց Վահե Շահվերդյանը, ասաց, այս ձեր պիեսը դուք կկարդաք ու ինքներդ կորոշեք ինչ եք ուզում խաղալ։ Այդ ինչ շռայլ բան է արել։ Նա ես այդ օրը ուշացա, այն կերպարի վրա, որ աչք ունեի, մեր արաքսնել էր ուզում։ Եվ մտա, ասաց Շահվերդյան, ասաց, տեղն է քեզ, դու ուշացար։ Ասացի, դա ուեմ, որ պիեսս վերցնում եմ, իբր նեղացած, ուզում եմ դուրս գալ։ Ասաց, այնտեղ մի կերպար է մնացել, նայիր։
ու մի տումով այդպես ասած, ու ես ենթադրում եմ, որ նա շատ լավ գիտեր, որ հենց այդ տերը ես պիտի խաղեմ, քանի որ Անգուստիասի կերպարը ամենահիվանդոտ կերպարն է, այսպես վտիտ, բան, ես իմ ես առողջ փքված թուշիկներով եւ բան, մի քիչ չէի սազում այդ կերպարին, գնացի տուն, քանի որ ուշադիր չէի եղել, նախկին ներկայացումը նայելիս, աչքումս Մարտիրոյի վրա էր, ու Մարտիրոյին էի ուշադիր եղել, գնացի տուն, նորից կարդացի, տվայտվեցի, տապակվեցի, հասկացա, որ չէ, ոնց որ թե չի լինում, ինձ հետ չի կերպարային վիզուալ առումով կապ չունի, հետո քնում եմ, այստեղ էլի Wi-Fi-ները միանում են, և ես Անգուստիասին տեսնում եմ առանց մազերի։ Ահա որ կերպար է։ Այսինքն աղջիկը իր կյանքի մայրամուտին է, և ամբողջ ներկայացման ընթացքում ինքը ուզում է փշուր մի խաղաղություն, խաղաղություն, երջանկություն։ Ինքը այդ միակ բանը ձգտում է այդ երկու ժամվա ընթացքում, մենք տեսնում ենք, որ ինքը մի փշուր երջանկություն ունի։ Վերջին բառերն էլ էր, որ այս կյանքում երջանկություն չկա։ Մարիա, Մարիա։ Ու կապած էր գլխաշորով, ամբողջ ներկայացման ընթացքում գլխաշորը, բոլորը իսպանական բարքեր եւ այլն, գլխաշորով կապած էր վերջին տեսարանում, ու հանդիսատեսը այդ չի հասկանում, հա, մասկա չկա, նոր վերջին տեսարանում բացում էր, ահավոր էր, ու կենտրոնում կանում էր, ու նկարը գոնե տեսնողը, նկարն էս կա, 3-4 նախադասություն ասում, ու փլատակվում ա, ու չկա։ Եվ բարակուրի ծայնքում սուվելությու, որ անթատ լացում էր այդ տեսարանում, միշտ ու գալիս էր, կանգնում էր կուլիսներում, որ այդ տեսարանը տեսնի։ Մի բան եմ նկատում բոլորիդ խոսքի մեջ, երբ որ ասնեք, որ Վահե Սուրենչը վիրավորում էր կամ խիստ կերպով վատ բան էր ասում, այդ վիրավորելը ու վատ բանը գնա, երեք տարի կարող էր լինել, կամ գրական հայերենով ասվածը, գնա հետին պլան, դու դեռ արժանի չես առաջին պլանում կանգնելու, որովհետև դատարկ են աչքեր։ Դուք հասկանում եք, որ մենք ինչքան տարբեր արժեքային համակարգերից ենք խոսում, որովհետև այսօր վիրավորելը լրիվ, այսինքն մարդիկ այսօր չեն էլ վիրավորվում, իսկ դուք այն ժամանակ վիրավորվում էիք, գնա երեք տարի։ Մենք ուսանողներ ունենք, որ եթե ինքը գալիս նստում էր քննության ժամանակ, ու եթե տվյալ ուսանողը պատրաստ չէր կամ լավ չէր պատասխանում, ամաչում էր գնալ փորձը։ Նորմալ մարդիկ, հասկանում եք, ամաչում էր իր հետ, հիմա մեկին որ ասես ինչ-որ բան ամոթ է, ասի գնա, դուք ես տեսել ես այդ բառը, պատերիտակով էին քայլում, որ ինքը չնկատի, հետո որ բեմ չէին մտնում, կամ ենթադրենք մասսական տեսան, ինչ-որ մեկի հետևը բան ես թաքնվում ես, որ ինքը քեզ չտեսնի, միկրոֆոնով ասում էր՝ դուրս արի այդտեղից, ամաչում ես, հա։ Ինքը հասկանում էր, որ ամաչում է աչքին Երևան, հասկանում։ Մի անգամ էլ էտել ասեմ, ու վերջի ներս չիտկա ենք անում, Աստրովսկու ամպրոպն էր, դերերից մեկը չեմ հիշումով, ու եթե անգամ հիշել չէ ասեմ, կմկմալով կարդաց, կանաչի գիրքը Աստրովսկու, գիրքը փակեց, դրեց թևի տակ, առանց բառասելու, չէ, մի նախադասություն ասեց, դպրոցի մակարդակ է, վերջ, ու գնաց։ Երեք-չորսոր չեկավ դասին, փոխարինողներ գալիս ասիստենտը, հետո որ եկավ, մտավ, բարև շպրտեց ու նստեց լուրը, 10 րոպե ոչ մեկ չի խոսում, ոչ մեկ չէր էլ կարող խոսեր, հետաքրքիր քիստ է, չէ, եղել առանց գոռալու քիստ, հա, ասեց, էլ չդիմացավ, դուք բան չունեք ինձ ասելու, ծովինարը կանգնեց մեր կուրսին, ասեց ներողություն ենք, ու չասեց ներողություն, ամբողջ թեման ներողությունն էր, ասեց Վահե Սուրենիչ, մենք
չուզեցինք գալ թատրոն ներողություն խնդրել, որովհետև որ գայինք, դուք մեզ կմերժեիք, ասեց, գայիք, մերժվեիք. Ինչ լավ դաս է… Ամբողջ թեման… Պատասխանատվությունն է, այսինքն նույնիսկ մերժվելը քո պատասխանատվությունն է, չպիտի բախենաս։ Ու այդ ամեն ինչը լավ չկարդալու համար էր։ Դա երեխեք, հա էլի։ Իրականում, ու ամեն ինչ անում էր, որ ամբողջ կուրսը լավ սովորի։ Որովհետև ասում է, դերասանի վարպետությունը դա ամեն ինչ է։ Ի դեպ, իր գնությունը միշտ առաջինն էր դերասանի վարպետությունը։ Չէր, գնահատականը չէր դնում, դեկանատում խոսում էր, ասում էր բանը, ես իմ գնահատականը վերջում կգնեմ, բոլոր քնություններին գալիս նստում էր, նոր վերջում գնահատականը։ Եվ այո, եւ վարպետությունը կարող էր լինել 3, որովհետեւ թատրոնը բան պրավալ է ստվել, ճիշտ դասախոս եղել, որովհետեւ բուդ դերասանը սարսափելի մի բան է, անկիրթ դեր, հա, ասեմ, կներեք, ասում եք հայ թատրոնին կիրթ դերասանները պետք, որտեղ ես ուզում եի այդ թատերագիտական ուրիշ ուղղությամբ, ասում էր մնա, ես քո այդ առանձին կաշխատեմ, հայ թատրոնին կիրթ դերասաններ են պետք, բոլորին սովորեցնում էր։ Հայ ազգին են կիրթ մարդիկ պետք, բոլոր դրսևորումներում ու բոլոր ոլորտներում։ Երեխեք, ես անչափ ուրախ եմ ու շատ շնորհակալ, որ դուք ձեր թանկ ժամանակից հատկացրեցիք համ վերհիշելու սիրուն պահերը, համ մեծարելու ձեր ուսուցչին, համ մարջիկից սիրուն բաներ հիշելու ու պատմելու։ Մենք ենք շնորհակալ, որովհետև շատ հաճելի էր ու նման թեմաներից ու այս հանդիպումները միշտ հիմա կարոտում ենք իրականում, որովհետև շատ անկեղծ թանկ բան կա։ Նայ, մեզ անընդհատ փորձում է ժամանակը մեր կամուրջից դեն նետել, բայց կամուրջները ինչ են։ Կապող, անցյալի ու ապագայի միջև կապող այսօրը ներկան, ու կամուրջները օրինակ իսկապես ինձ համար մի գեր նպատակ ունեն, ստեղծելու այդ կապը, կամ վերա ստեղծելու, կամ նորից ձևավորելու, ու եւ սերունդների երկխոսության համար, եւ դասախոս, ուսուցիչ, ուսանող, աշակերտ, կամ հանրություն, անհատ, արտիստ, այդ բոլոր… Հանրություն, պետություն… Երկխոսություն ի վերջո, որովհետև հիմա անընդհատ ուղղահայաց է, վերևից ներքև, ու չկա կապ, իսկ հորիզոնական հարթությունը կամուրջն է, որը շատ է պակասում, որ այս դեպքում բացական, հենց է, ի դեպ խաչն է, չէ, ուղղահայաց ու հորիզոնական հայրենին էր, հետաքրքիր մի բան է, երկիր հայրենին, երբ որ ինքը այս ամենից հետո գնաց Վանաձոր բեմադրություն անելու, զանգեց, ասեց, գիտես, մի գործ եմ վերցրել, երկիր հայրենի, հետաքրքիր է, չէ, ես այնպես չի մի տաղանդավոր էակ էի, բայց ինքը միշտ ինձ զանգում ինչ-որ բրցեր է տալիս, Լուսիր, դու ինչ-որ իշխանի կերպարում ես տեսնում։ Սուրենիչի հոգու ընկերն է, եւ կրծեր դուստր է երևի, այ այդպես է, ենթադրում եմ, նաեւ մետաքսի կարոտը հաստա, ինձ հիմա հասկացա, ես էլ հասկացա, մետաքսի Wi-Fi-ն ինչ է, սիրելիս, եթե նայում ես մեզ, ջերմագին բան է, այդ կին ինձ հարցում է, նա քո դուստրն, ասացի ոչ, բայց գիտես, չասեց, իբր ոչ գնա բացկակ, ոչ, նա ով է, եկով ասեց, գիտես, հետաքրքիր մի գործ եմ վերցրել, ասեցի, բայց ինչի երկիր հայրենի էր, ինչի համար, հասկանալի է, գիտեք, ինքը շարժումներ ուներ, որը բացարձակ խոսքի կարիք չուներ, ուսը հատկապես, եթե ինքը կարող էր ուսը հատ ասել, որ շատ վատ է, ուրեմն իսկապես մենք շատ վատ վիճակում էինք, բայց ինքը միշտ հավատում էր, հետաքրքիր հեքիաթ կար այդ մարդու մեջ, ինքը միշտ հավատում էր, որ վերջնականապես ջահաջախվելուց հետո միշտ թրիչքի պատրաստ, հառնելու բանին էր հավատում, Փյունիկ էլ, ու այդպես էլ պետությանը, ես կարծում եմ, որ ինքը ճիշտ ժամանակին ա գնացել Նազենի, ինքը իսկապես ի վիճակի չէր, իր համար էս երկիրը, իր հավատքը, իր եկեղեցին, թատրոնը, թատրոնը, այնտեղ որտեղ որ ամեն բան անարդար էր, բայց ինքը շատ արդար էր, ինքը վեհ էր, մի անգամ հարցրեցի մի հետաքրքիր, մինչև օրերս չէ ինքնը հաստատված մի դերասան կա բավականին տարիքով, բավականին մեծ ցավ էր պատճառած իմ կուրսխեկին, ասեցի ես կարող եմ հասկանալ, դուք ինչի եք այդքան ջերմ իրան բարևում, ինքը երեխա էր, ասես հետ տարավ գլուխը, ասեց, բայց նա խեղճ է, ուժեղ մարդ է եղել ձեր կուրսխեկը, այո, ուժեղ մարդ, որտեվ ներում ու անցնում են միայն ուժեղները, այո, աստված թողի ինձ հոգին լուսավորի ու մերսի քեզ, ձեզ եմ շնորհակալ, կամուրջները նոր սկսում են իրենց երթը, կամուրջներով նոր սկսում ենք քայլել, գնանք փորփրենք մարջիս կյանքի շարունակությունները, Նանո իմ սեր, սպեց կանգնել եմ, որ քեզ պաչեմ, ասենք եղավ Նանա ջան,
Տիկին ժոննայից ոնց չհրաժեշտ չտվեցին անջա։ Ինչի՞ ո՞, можеш сходить к ней на могилу. Обязательно. Ах, чи. Вместе сходим. Я так хотела. Այսինքն նոր սերունդը ամեն դեպքում ավելի ոնց որ ողջունելու է այս ինստիտուտի թափանցը դրսասրամ։ Չէ, նա ուղղակի հասկանեք ինչա կատարվել է սարքի այսինքն։ Ժողովուրդ, ուրեմն ձեզ ասեմ, ծանոթությունը աշխատում է ամենտեղ։ Ընթերցասրամ կոնկրետ ծանոթություններ աշխատում մեր թվերի, որտեղ մեր սիրելի Լուսահոգի տիկին Ժաննան չէր թողնում գիրք անել։ Դե ընթերցասրայից գիրք, ֆայլ, հոդված, տպած թուղթ, ոչինչ չէր կարելի։ Չէ, տիկին Ժաննանից բացել թույլ էր տալու։ Ես տանում էի, բայց բերում էի։ Այստեղ են ասում, դու քեզ տեսել ես։ Այնքան էի նստում այդ աթոռներ, այդ մաշվածի մեծ մասը մի աթոռ կա կոնկրետ, ես եմ մաշածել, վերջում իհարկե հայտնվում է այդ սեղանին քնած։ Իհարկե չմոռանանք, որ կողմից շատ մարդիկ կային, որոնք գալիս էին ընդերձասրա, որովհետև դու էիր այնտեղ։ Այ, չէ։ Լուրջ եմ ասում։ Հա, դու տրամադրություն ես ստեղծում Բանոյանը։ Հա, ու Սուրենի չէ, որը չեն հասկանում, ինչ է անում։ Դա ինչ է, դրոնով փող ես աշխատում։ Աղջի բուսիր, ինձ այդ Facebook-ում քո գլուխն է անդադար բերում, ես այս քաթը ես ամբողջական կապ։ Քո գլուխը չի շարժվում, ես ամբաբաբա չեմ հասկանում։ Դրանով գումար վաստակում։ Հենց ասում էի արա, լավ, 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 ներում է, էլի։ Իսկ ունես կարիք, ասում էի ոչ, իհարկե, չու։ Հա, այսինքն դու այդպես այսինքն նա ոչ գործնացն է իր համար գլուխս է։ Բայց ինչ ճիշտ է տեսել պատկերը, փոքրացած գալիս է գլուխը։ Ես չի նկարվենք այս հայելում, այս ամերիկան բան ավանդական նկարն է, մի ռոպե։ Մենք մի անգամ էլ անհայտ բաժանորդի ֆիլմի ժամանակ ենք նկարվել, մի ռոպե։ Կանգնեք։ Լյան, ոդկդ կադրից դուրս է։ Ինտիք հայելի է։ Մերսի, Սոֆիկոս, спасибо. Երեխեք, ինչ кайф նկարը։ Ձեր անունը Մարջան է։ Ո՞վ է դրել ձեր անունը Մարջան։ Մարջանիկա իրականում։ Երեխեք, ես պիտի երազանք պայեմ, կներեք։ Միրոպե։ Հետաքրքիր է, բայց ես գիտեմ քո երազանքի մասին։ Քեզ ա վերաբերվում իմ երազանքը։ Պրեզենտենք։ Պահեց։ Շնորհակալ եմ շատ, շատ։ Դուք ո՞ն կուրսից եք։ Մենք պարարվեստում ենք սովորում, Գաբրիել Խուդեդայի կուրսից ենք։ Շատ հաճելի է։ Մեզ նույնպես։ Մերսի երեխեք ջան, շնորհակալություն։ Մարջի ջան, դուք։ Երջանկությունը ինձ համար բաժանվում է երկու մասի։ Ընդհանրապես հասկացությունը կա անձնական երջանկություն եւ կա անանձնական երջանկություն, որոնք էլ իրենց հերթին տրողվում են եւ ունեն այսպես ենթաբաժիններ ամեն մեկը իր մեջ, որն էլ պայմանավորում է մարդու երջանկությունը։ Օրինակ անձնական երջանկությունը ինձ համար ոչ թե ավելի ճղճին եւ ցածր մի բան է, բովանդակություն չունեցող մի բան է։ Այսինքն նեղ է, չափազանց, որպեսզի ունենա լայն բովանդակություն։ Ես այսօր արթնացա, սիրուն, արեցի ինչ որ պիտի անեի, ինձ ստորին կա, ամենց լավը, երեխային մանկապարտեզ եղունգն էս հարդարեցի, ես երջանիկ եմ։ Շատ եմ պրիմիտիվացնում հավատացնում եմ ամեոբայոտ բան է էլի։ Այո, անանձնական երջանկությունը ինձ համար իր մեջ շատ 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 այսպես գլոբալ բաներ ունի ու պարունակությունը շատ մեծ է։ Դրա մեջ մտնում է հայրենիքը, դրա մեջ մտնում է շրջապատիտ մարդիկ, դրա մեջ մտնում են բոլոր այն տարածքները, որոնք պայմանավորում են մեր երկիրը, այնտեղ ապրող մարդիկ։ Գուցե հիմա իմ ասածը շատ էսպես շատ մեծ եւ ճռռոն կթվա, բայց շատ կոնկրետ է։ Ես միշտ մտածում եմ, ինչպես կարելի է լինել երջանիկ, եթե շուրջդ կա դժվախտություն։ Իսկ կան մարդիկ, որոնք կարողանում են անջատել իրենց ուղեղը եւ որոշել, որ իրենք ապրում են մետա իրականության մեջ, այդ օնլայն իրականության մեջ, հա, որտեղ որ ոչ մի խնդիր չկա։ Գիտես այդ իրականությունը, եթե հենց այս պահին մի նեղաց, բայց ասեն կարևոր է, որ հաչա բալա։ Մի նեղաց շուզակ ու գնա։ Գիտեն, գիտեն, ոչ։ Չի, մի աճը, մի աճը, արի։ Չհամավա։ Կան չէ մարդիկ, որ անջատում են իրաց։ Դե հա։ Անջատում են կամ անջատվում են որոշակի ազդեցությունների արդյունքում։ Հասկանում ես, որովհետև հիմա համաց այսօր շատ տարօրինակ բան է աշխարհում կատարվում, որ
Էլի որ հիմա ասեմ, կասեն, «Այ Աստված իմ, սա չի կարողանում երջանիկ լինի, գնացել ես հանգիստ ապրի, հա քեզ պետք է լսել ես այդ տեքստերը, շատ ասում են»։ Իմ մասին հաստատ ամեն այսօր։ Նայր, հիմա աշխարհում խայտառակ միգրացիա է, մարդիկ տեղից տեղ են տեղափոխվում։ Փոխում են անուն, ազգանուն, տուն, տեղ, ընտանիք եւ այլն։ Այդ միգրացիայի արդյունքում ազգերը կորցնում են իրենց, հա, բանը, արմատը, լեզուն, ամեն ինչը։ Իրեն գնում են, ընկնում են ինչ-որ հոսանքի մեջ, տարբեր ազգերի, այսպես խառնարան հանդիսացող հատկապես այն երկրներում, ու ձուլվում գնում են։ Ու ծածվում են ու հետո երբևէ չեն էլ հիշում իրենց նախնիներին։ Ես կողմնակից եմ այդ ազգային արմատի վրա, հա, հիմնված ընտանիք, չգիտեմ ինչ։ Ու այդ ամենն է ինձ համար պայմանավորում երջանկությունը։ Դե գիտես, աշխարհը հիմնված էր դրա վրա։ Եվ այս նոր աշխարհը, որը չգիտեմ ինչ է բերելու, չգիտենք ինչի մասին է։ Հա, ամեն ինչ անում է, որպեսզի կորցնի մարդու արմատը, քո ասած։ Տեխնոլոգիաներն էլ ստիպում են նաս, որպեսզի մենք մնանք մենակ։ Հա, ինքդ այդ փոքրիկ էկրանի միջոցով դու այդտեղ մենակ ես։ Բայց արժեքային համակարգ կա, չէ՞։ Կորում է, վերջ, չկա, պետք չի։ Հիմա դեհը ֆաշիստ է, ամեն ճասված։ Հա, բայց նրա արած ամբողջ գործունեությունը, իր հայա պահպանության մասին ապրածը, ոնց կարող է կորել։ Չգիտեմ, դե որոշ մարդիկ հայտնվել են, որ այս ճանապարհին կորցնեն դա ջնջան հիշողությունից։ Մոնթեն հերոս էր, թե ոչ։ Կարծում եմ այո։ Ո՞վ է հերոսը քեզ համար։ Հերոսը այն մարդն է, որը իր ազգին պարտության չի տանում։ Մարդ, իսկ երբ կարող է կամ ինչով, ինչպես կարող է հայը լինել ամուր, հաղթել բառ վախենում եմ արդեն կիրառել, բայց այո լինել հաղթած, որ դեպքում կարող էր չունենալ բազում սխալները, որոնք որ ունի դարերով, տարիներով, մանավանդ վերջին տարիների։ Նաս մենք էլի չասեմ ազգովի, որովհետև ես չեմ սիրում այդ, մենք բոլորս ենք մեղավոր, մենք եւ այլ, մենք ունենք, հա, անհատի անհատ մարդը ունի խնդիր իր արած մեղքը իր վրա չվերցնելու։ Այսինքն ժամանակակից մարդը քո արածի համար չի վերցնում պատասխանատվություն։ Պատասխանատվության խնդիրը։ Չի ասում, որ ես մեղավոր եմ, անմիջապես ինձ ու քեզ գոլեգա համարող մեկը մի քանի օր առաջ գրել էր Facebook-ում. Այս ամենի համար բոլորս ենք մեղավոր։ Նո։ Խնդրում եմ, ընդունիր մեղքդ։ Ես կկանգնեմ քո կողքին, կփորձենք հաղթահարել սա, բայց քո կերած կարմիր բորշը մի քսիրին բերանին, խնդրում եմ։ Այդա, դրա սկիզբը դա է, թե մենք դրանից չսկսենք։ Ընդհանրական մեղադրանքը գցում է բեռը ու պատասխանատվությունը ոչ միայն իր արած սխալների, այլև գցում է ուրիշների վրա, ընդ որում սա վերջին տենդենսն է, ակնհայտ նկատելի, որ գիտես ինչու դու բոլորս մեղավոր ենք, երբ որ դու խոսում ես նաս, ինքը իր կոմֆորտ զոնայից դուրս է գալիս, հիշում է իր մեղքը, բայց երբեք չի ասում այն։ Չի խոստովանում, բայց մի անգամ որ խոստովանի, ասել քեզ կողքի։ Մաքսիմում գրում եմ բոլորս ենք մեղավոր, որ դրանով իրեն հանգստացնի, այդ օրվա ստորին ապահովեց, լայքերը կան, ապրենք։ Նո։ Հիշեցի Միսակ Մեծարենցի խոսքերը, խոսքերը չէ, բանաստեղծությունը, «Տուր ինձ տեր, երջանկություն անանձնական»։ Ես խնդրում եմ, էլի կարդացեք այդ բանաստեղծությունը, որտեղ դրա մեջ շատ-շատ խորը բան կա։ Խոսում է նրա մասին, որ ուրիշի երջանկության մեջ նաև տեսնել քո երջանկությունը։ Հիմա ի՞նչ ենք անում։ Ինձ պետք է կողքի թաղում ինչ է պատահել։ Նո, տենց չի կարելի ապրել։ Տենց մեռնում են, սիրելի հայրենակիցներ։ Դուր ինձի դեր, ուրախությունն անանցնական, զայնի փր անձրև ցողեմ ամեն թաշտին վրան, զայնի փր արև փաշխեմ ամեն հորիզոնի։ Դուր ինձի դեր, ուրախությունն անանցնական, զայն ընդքրգած իդիալին լամ սրսկան, զայն լաս դրած ես լույսերուն ավորտն լամ։ Դուր ինձի դեր, ուրախությունն անանցնական, ժողվել հոգվույն մեջ ձերերուն, գույսին, մանգան, բարձ մարդերուն, քեղճուկներուն ու փամբորին։ Դուր ինձի դեր, ուրախությունն անանցնական, ժողվել հոգվույն մեջ ամենուն, համայնական հոգվույն ամեն մասնիկներուն մեջ, ամեն ժամ, ջամփաներեն ու քեդերեն, ու դաշտերեն, անդարներեն ու լեռներեն ու ցորերեն, դանիքներեն ու դուներեն ու թուրներեն։ Դուր ինձի դեր,
ուրախությունն անանցնական։ Ասում է, երբ որ դու սկսում ես ապրել նեղ անձնականով միայն ու չլինել լայն աշխարհի հետ, քո աշխարհի հետ կապի մեջ, ասում է, վերին հայրը որոշում է մեծ բռունցքով մի հատ ուժեղ ապտակ քեզ գլխիդ, որպեսզի արթնանաս, արթնանաս, հասկանաս, վերաիմաստավորես ու ի վերջո հասկանաս, իսկ միթե դու եկել էիր լույս աշխարհ, որպեսզի ուտես, քնես, վերջում մեռնես, դժվար։ Միթե այն մարդկանց կյանքը չի զրոյանում եւ իրենց իրա իմաստը չի կորցնում այն դեպքում, երբ թիրախավորվում է եկեղեցին, թիրախավորում են քո բոլոր հերոսները, թիրախավորվում է առաջին արցախյան պատերազմը, թիրախավորվում է ամեն ինչ, հաղթական պատերազմը, ամեն ինչ թիրախավորվում է, այդ տարիներին ապրած մարդ, ես եմ մեկը եւ մեկը դու, իմ կյանքը զրոյանում է։ Իմաստասուրք է դառնում։ Հետո ես ինչ աշխատանք պիտի անեմ, որ հանրօգուտ լինի, ով ինձ կբացատրի։ Ու բերում են նրան, ես, եթե 30 տարի ոչինչ եղել, ով եմ ես։ Ու բերում են նրան, որ անօգուտ է որևէ բան, որը կարող է լինել հանրօգուտ։ Բերում են այդ անօգուտ լինելու զգացումը, ու մարդը ինչ է անում։ Կարճաժամկետ լուրի բանով, էմոցիայով ապրող։ Երբ որ այս ամսի քանիսին էր տղաների դեպքը վերջին, 19-ին ես անմիջապես 2 ժամ հետո, թե 1 ժամ հետո Facebook-ը նայում եմ, լրահոսը փոխված է։ Ծնունդ ենք շնորհավորում, ուտում խմում ենք, շատ լավ է, ստորի ենք անում, պարում ենք։ Ոչ մի բան չկա, հարգանքը, նախ հանրային պարսավանքը վերացել է վաղուց եւ դա էլ պատճառ է, որ այդպես իրենց պահեն, կամ դա անում են ազդեցության տակ մեկ կոճակով, որ պիտի դա անել, որպեսզի հանրությունը չթպրտա, կամ դա անում են ուղակի այդ կոճակը սեղմողի, հրամանը կատարողի ստորի հիման վրա, ու այսպես շղթա է, ու մենք դառնում ենք խամաճիկ դմբոների հանրություն, որը չի ուզում մտածել։ Մի սփոփիչ հանգամանք կա, ոչ միայն մենք համաշխարհային ընթացքում։ Այո, բայց գիտես, այդ էլի, եթե ասենք մենք ու դադարենք մտածել, դա աղետի կբերի մեզ բոլորից, պիտի ասենք, լավ, աշխարհն այդպիսին է, բայց մենք ունենք ազգային արժեքներ, այնքան բան ունենք պահելու, պահպանելու։ Դա է խնդիրը, քանի դեռ ունես ազգային արժեքներ, ամեն ինչ արվում է, որպեսզի այդ ազգային արժեքները քայքայի, պտրվի, այո, քանդեն։ Այո, հայ առաքելական եկեղեցուց մինչև հայկական ընտանիք, մինչև քիչ մնացած, բայց չգրված օրենքների պահպանում, մարդկային, մինչև ես, մինչև անգամ այնտեղ ստիպել չվշտալ, բարկա այդպեսին, չվշտալ, չսկալ, վերջերս շատ ծաղերը, արվեստի վաստակավոր մի գործիչ, վերջերս ծաղրում է զինվորի մոր վիշտը երաբլուրում և ասում է, դե հպարտացեք էլի, Նիկոլայ Ծատուրյանը։ Ուզում եմ հարցնել, արդյոք ձեր մի քանի ամիս առաջ ներկայացումը ավելի կարևոր էր, կամ այն պաշտոնը, որը դուք զբաղեցում եք, երևի ավելի կարևոր էր։ Հասկանում ես, երբ որ քո ազգի ներկայացուցիչները, որոնք խոսելու, հա, կարող են բարձր տեղից խոսել եւ հեղինակություններ են, երբ որ իրենք դադարում են խոսել, երիտասարդ սերունդը զրկվում է ձայնի իրավունքից, որտեղ միշտ կա այսպիսի բան, իսկ ինչու իրենք չեն ասում մեր մեծերը, ասում է, այս լակոտը, ենթադրենք ես։ Միշտ կա օրինակ, եւ եթե այդ օրինակը համապատասխան չէ, ուրեմն լինելու այն, ինչ լինում է անընդհատ։ Եվ գիտես, մի հատ բառ կա, պիտի ասեմ, ժամանակակից կազյավկաները չեն որոշելու շատ բան։ Ես միևնույնա տիեզերական ճշմարտությանը հավատացող մարդ եմ։ Եվ աստվածային արդարությանը։ Այո։ Ու գիտես, հիմա ժամանակը այնքան է խտացել, որ ինչ որ բան տեղի ունենում մի անգամից, հարց ու պատասխանը երկար չի թողնում, որ սպասես, այսինքն արածը ցխալի, հիմա ավելի է ժամանակը կարճացել, խտացել է, շատ կարճ է։ Միանգամից ու գիտես ինչու Աստրովսկին ասում է, ժամանակը մեր մեղքերի համար գնալով կարճանում, ամպրոպից է, Աստրովսկո ամպրոպից է այս տողերը, չեմ հիշի Կերպարյանին ով էր ասում, բայց ասում է, ժամանակը մեր մեղքերի համար կարճանում է, գնալով կարճանում։ Մարջես, դու քաղցր մարդ ես, մի քիչ հիմա էմոցիոնալ, եւ ես այդ շատ եմ սիրում նրա մեջ, ինչ լավ է, որ դու ստաբիլ ու անհետաքրքիր ես, որ դու լավ առումով
emoțional portcum ես. Հա, բայց որվա ընթացքում են քան շատ են, երբեմն փորձում եմ ինձ հավաքել չստացվում։ Բայց Ալենը դրա հետ շատ հաշտ է։ Ու սիրում է քեզ հենց այդպեսի։ Երևի։ Վստահ։ Ծերացրել եմ խեղճին, քան այդ էմոցիոնալ։ Ալեն, մենք քեզ հետ ենք քո կողքին եւ քեզ սիրում ենք։ Ես կարոտել եմ, մի հատել ասես կլացեմ արդեն։ Ալեն։ Չէ, գնանք խոսենք Ալեն։ Շնորհակալություն, որ դիտում եք, ակտիվ եք ձեր մեկնաբանություններում, շնորհակալ եմ, որ ազնիվ եք ու գրում եք, երբ սիրում եք, շնորհակալ եմ, որ մտածում եք մի քանի անգամ, նոր գրում եք վատման, որովհետև ձեր գրած վատը իմ հյուրերի հաստատ վայել բան չէ, և շնորհակալ եմ, որ ամեն անգամ ակտիվորեն կարողանում եք ներկայացնել հենց այն աշխարհը ձեր խոսքերով, որը ես փորձել եմ ներկայացնել իմ հյուրերին ուղղակի տեսախցիկներով ամրագրելով։ Ես շնորհակալ եմ։ Եղեք ակտիվ, կամուրջները ձեր կարիքը շատ ունի։ Նայել եմ Անթիվան համար քո տված հարցազրույցներ, մեկը մեկից յուրօրինակ, հետաքրքիր և տարբեր, բայց ամենտեղ դու մի բանում ակնհայտորեն չես վախեցել խոսել քո մենակ լինելուց։ Հետո չես վախեցել խոսել քո Ալենի նկատմամբ սկիզբ ունեցող ու վերջ չունեցող սիրոց ու վերաբերմունքից։ Ես ուզում եմ հարցնել, չես վախենում անընդհատ պատմել քո սիրո ու քո երջանկության մասին, ու չես վախենում, որ կարող են խանգարել նույնիսկ մտերիմ մարդիկ։ Խանգարելը ամենասկզբից որտեվ եղել են սկզբից խանգարողներ, խանգարելու այդ խորթուբորդ ճանապարհները արդեն անցել եմ, ամեն երբեք չեմ ասում երբեք, որովհետև չի տես վաղը ինչ կլինի, բայց մի բան չափազանց վստահ եմ, որ մեր միությունը այսպես puzzle-ի նման է, հա, մենք այսպես շատ ճիշտ ժամանակին ու ճիշտ տեղում հանդիպել ենք ու ճիշտ պահին էս կապերը, կապանքները, որ մեր կյանքերը իրար ենք կապել։ Ես միշտ, եթե ուշադիր լինեց, ես ինձ բոլոր հարցազրույցներում, երբ ինձ ես հիշում եմ փոքր էի, տենց լինում է, չէ, ինչ է սերը, ինչ է, ինչ որ տենց ստանդարտ հարցերը։ Ես առաջին բանը, որ հիշում եմ, պատասխանում էի, ասում էի հարգանք։ Դե հա։ Ես իր դեպքում այդպես խելապատար գլխակորույս սիրո եւ բանի մեջ չափազանց ամրացած այստեղ ներքևում արմատում այդ հարգանքը միմյանց հանդեպ, միմյանց տարածքը, զգացմունքները բալանսավորում է։ Այո, ու իմ գիտես ինձ, ես այսպես էմոցիոնալ մարդ եմ, նորմալ մարդ եմ, շատ հանգիստ, մի քանի բառով կամ մի հայացքով կարող ինձ հավաքել, որպեսզի ես այդ բանը հանգստանամ, եւ հետո մենք դրա մասին կխոսենք, եւ ինքն տեսակը չի, որ ոչ, հիմա տակ-տակ երկաթը ծեցենք, ես նրան հիմա կասեմ սա։ Ինքը համբերել կարողանում է, ես անհամբեր եմ, էմոցիոնալ եմ, իսկ ինքը կարողանում է շատ ճիշտ համբերել, եւ այնպես շատ սիրուն է դասավորում այդ ապագա խոսակցությունը, որը շատ սիրուն կընթանա ու պորտկումներ չեն լինի։ Ես գիտես ինչ հիշեցի անհայտ բաժանորդի մեր վերջին օրը, երբ որ նկարահանումից հետո միշտ անում են բանը, ֆիլմի ավարտին անում են հավաք։ Բոնկետ։ Հա, կինոյական հավաք, որը առանձնատուկ մի բան չէր, բայց հենց այդ տանը, որը վարձակալությամբ էր ու մենք նկարահանում էինք, Ալենը որ եկա, երկրում էր, դե, ու այնքան արագ ինտեգրվեց, մենք չզգացինք, որ փեսակա տարածքում, օտար չէր ինքը, արդեն մեր փեսան էր, բայց ամեն դեպքում հեչ լարվածություն չկար, բոլորիս հետ հավասար դելցնում, խմացնում, խմում, ուրախանում, տժում, չգիտեմ, շատ մերոնքական էր, էլի, ու դիստանցիա չկար։ Ինքը մարդու հետ շփվել որևէ խնդիր չունի, ու կարևոր չի մարդը որ խավից է, իր համար ինքը հաստատ գտնում է ինչ-որ թեմա, որով կարող է այդ պահին շփվել, անցկացնել լավ ժամանակ, ու ինքը միշտ դառնում է այդպես հոգին ինչ-որ շրջապատների կարևոր մեկը։ Խնդրում եմ, ինձ պատմիր, ոնց էիր դու վարվում, երբ մենք ասենք առավոտվա 6-ից գնում էինք արդեն գրիմի, 8-ից սկսում էինք նկարահանումը, եւ երբ օրեր կային, որոնք շատ ավելի երկար էին տևում, ու դու հասնում էիր տուն, չգիտեմ քանիսին, ու պարզա, որ գերհոգնած վիճակով,
Գնում էի տուն, այնտեղ սպասող տղամարդը առաջին անգամ էր տեսնում ժամը 12-ին, այսպես կարճ կտրած չոլկայով և բաց հագուստով, հիշում եմ կաշվից այսպես բաճկոն ունեի, ու մի օր այդ տեսքով ես ժամը 12-ին մեկին, այո, որովհետև այդ օրը դրսում էինք նկարում, չհասցրեց շորերս փոխել, ու այդպես ես մտա տուն, այսպես նայեց ոտքից գլուխ, ասեց, գոնե շորերդ փոխեիր դու փողոցով քայլելով, սենց եկել ես, իր համար այդ աբսուրդ էր, իհարկե ամենասկզբում ինքը չէր հասկանում, որովհետև իր համար նա բիզնես ոլորտի մարդ է, հասկանում է առավոտը ժամը 6-ից, մինչև ենթադրենք երեկոյան ժամը 7-ը. Ժամ պատարակ ունեն այդ մարդիկ. Այո, և շատ ճիշտ ապրում են, ինքը շատ ճիշտ ապրում և ճիշտ սնվում է իմիջալուց, երբեմն ես տենց արանքում, այսպես խաչմերուկներում ամեն ինչ խախտում եմ, ասում եմ, ոչ այսօր յուղատ ուտելիք այսօր ինչ-որ մի բան, բայց ինքը, հա, երբեմն այդպես ինձ հետ խախտում է այդ ամեն ինչը, բայց միևնույն ժամանակ ինքը հավաք ապրելու, կազմակերպված լինելու բանն է մեր տան, հա, կարևոր բաղադրիչը ու գլուխը, այսպես ասած։ Դու գերմաներեն սովորեցիր, վերջը։ Այո, ամեկ մակարդակում ով շփվել է գերմաներեն լեզվի հետ։ Ես գերմաներեն շատ բարդ լեզու է։ Ուզում ես ասեմ, որ սիրում եմ իրեն։ Ուզում եմ ասես, որ գոնե կարոտել ես։ Արջուկի հլիբիդի։ Այդքանը ես էլ գիտեմ։ Շատ սիրուն հնչի։ Իսկ ավելի երկար։ Քիչ երկար կասես։ Հիմա դժվարանում եմ, որովհետև վաղուց չեմ շփվել գերմաներեն լեզվով ու ցած շատ սահմանափակ է գիտելիքներս, կանխավ չեմ պատրաստվել։ Ես ճիշտ լսեցի, Արջուկը։ Արջուկ։ Արջուկը հայերեն էր։ Okay, ուտենց ցած գերմանացիներն էլ են իրար Արջուկ ասում, ուզում եմ հասկանալ։ Ինչի են ձո։ Գերմաներեն Bär։ Bär։ Ah, Bär, Big Bär։ Mein Bär։ Mein Bär։ Ich liebe dich։ Ինչ ես Արջուկ ասում։ Ինչպես լինում է։ Ինքը Արջուկա։ Չէ, երբ որ մենք ծանոթացել ենք, ինքը ծավալներով ավելի մեծ է։ Նորմալ մարդ էր էլի։ Մեր դատից նի հարց։ Ալեխարն մազերով, իսկ հիմա Լերիվ Արջուկ է, որովհետև ամբողջությամբ մազերը սպիտակ են ու շատ ավելի սիրուն է հիմա սպիտակ Արջուկա դառել։ Կարոտեցի քեզ ալու։ Քյութ։ Յա։ Յա։ Վերջին անգամ իմ ամենավառ հիշողություններից էր մեր դադիվանքը։ Օ։ Ինչ էր քեզ համար Արցախը որպես վայր, հայրենիքի մի կտոր եւ ինչ է հիմա եւ ինչ է հիմա ինչ էր այն ժամանակ որովհետեւ դու Ալենի հետ վերջին անգամ այցելել ես դադիվանք ու ես հիշում եմ այդ օրը շատ վառ եմ հիշում պատերազմից 1 տարի առաջ էր էլի չէ հոկտեմբեր ամսին էր թե սեպտեմբեր ամսին աշունն էր ու մենք անհայտ բաժանորդը ֆիլմով էինք այնտեղ ներկայացնում ենք Ստեփանակերտում անհայտ բաժանորդը ֆիլմ Ես հիշում եմ, որ ճանապարհին դու ասացիր, մենք խմբից անջատվում ենք, քանի որ քո մեքենայի մեջ ենք, ես հիմա ձեզ ավելի լավ տեղ եմ տանելու, ու այդ քարվաճառի ճանապարհը այդպես սիրուն արդեն վերանորոգած հարթ, որը հետո պիտի բացեր այդ տեսարանը դադիվանքի, այդ սարերը, անտառները եւ այլն։ Ես առաջին անգամ քեզ հետ եմ տեսել։ Ալենն էլ էր, կարծեմ, առաջին անգամ։ Ալեն Արցախում ընդհանրապես առաջին անգամ էր ու դադիվանքը իր վրա շատ մեծ տպավորություն է թողել։ Երբ ասում ես դադիվանք, ես անմիջապես հիշում եմ 20 թվականին պատերազմի օրերին, երբ առավոտյան արթնացա, մտա խոհանոց, տեսա iPad-ը ձեռքը, ես իրան առաջին անգամ էի հուզված ու համարի արցունքներով տեսնում։ Ասեց, դադիվանքի զանգերը հանել են, չգիտեմ որտեղ էր լուրը կարդացել։ Մենք այդ օրը դադիվանքում էինք։ Բայց խորանտակ պահպանվել է դադիի գերեզմանը։ 72-րդ աշակերտներ Թադեոսի հետևորդներից էր, Քրիստոսի առաքյալներից, դադին գալիս է քրիստոնեության տարածումը հաստատելու այստեղ, Արցախում, Արցախում, Հայաստան աշխարհի հողում։ Դադի գերեզմանն է։ Այս օրերին անհավանական քանակի ուխտավորներ են եկել, երևի իրենց առաջին անգամը, գուցե իրենց վերջին անգամը, մենք չգիտենք։ Բայց առնվազն 4-րդ դարից, վկայված առնվազն 4-րդ դարից այս դամբարանը, դամբարան մատուրը այստեղ է։
Ես սկսեցի բնական իմ էմոցիոնալ դաշտը ահավոր վիճակում էր այդ օրերին։ Այդպես մենք լացում էինք, ես հիշում եմ, այդպես իրան գրկեցի։ Ու այդ դադիվանքը, հա, մնաց հիշողություն, որը ամբողջացնում է Սոֆին, դու, մեր ամբողջ օրը ապրած այդ օրը։ Ու դադիվանքը ինձ համար կիսատ մնաց, որովհետև տենց ակնթարթ էր, բայց վերջնական ու հավերժ գլխիս մեջ դաջվեց։ Լավ, Արցախի մասնակի կորուստը, հետո շրջափակումը, 2020-ի պատերազմը, չգիտեմ, ոնց ես անցել, անցնում, մարսում, մանավանդ, որ խաղացել ես Ռոմանի Գարունա ֆիլմում, որը այն ժամանակ երբ սկսեց նկարահանել 2016 թվականի դեպքերի մասին էր, ապրիլյան 4-օրյա համարվող պատերազմի, ու երբ ֆիլմը ավարտում էր վերջին կադրերն են, ասացիր, որ արդեն պատերազմից հետո էր 2020-ը։ Մինչև Ռոմանի Գարունա ֆիլմը ես նկարահանվել եմ Անահիտ Աբատի Եվա ֆիլմում, որը առաջին արցախյան հաղթանակած պատերազմի մասին էր, մի կնոջ պատմություն էր, որտեղ նաև երկրորդական դերով հանդես եկա ես, ու հենց դրա համար Անահիտին Աբատ շնորհակալ եմ, որ առիթ եմ ունեցել 3-4 ամիս ապրել Արցախում։ Որ մասում էիք նկարում։ Նկարել ենք Շուշիում, տարբեր տեղեր, դադիվանքում է եղել նկարահանում։ Իսկ Շուշին գորշ ու դժգույն էր։ Դա իմ ամենացավոտ բանն է, այդ նախադասությունը երբ հիշում եմ, անմիջապես հիշում եմ մեր վաստակավոր դերասանուհի Լալա Մնացականյանին և ուզում եմ իրեն հարց տալ. Իսկ հիմա Շուշին բոմժանոց է, թե ոչ, ներողություն արտահայտությանս, հիմա ինքը ինչ է մտածում դրա մասին։ Լավ, այս բաժնին դեռ կանդրադառնանք, որովհետև ինչ էր Եվան։ Եվան նախ ինձ համար Արցախը ճանաչելու առիթ էր ֆիլմը, ու ճանաչելու այդ հայրենասեր մարդկանց, որոնք դեռ առաջին պատերազմից, լինելով մի մասը իրանահայեր, մի մասը չգիտեմ Ավստրալիայից, իմ շատ սիրելի մարդկանցից շատ-շատերին, որոնց այնտեղ թողել եմ, ու իրենք հիմա էլ այսպես այս բլոկադայի մեջ շատ ամուր են իրենց պահում ու իրենց պայքարը չի դադարում, այդ մարդկանց հետ ծանոթանալուց հետո ես հասկացա, որ մենք Հայաստանում, չգիտեմ, շատ պարապ բաներով ենք զբաղված, որտեղ այնտեղ շատ կազմակերպված են նախ իրենք, արցախցիները հայի այն տեսակն են, որոնք իրոք կազմակերպված են, շատ ավելի, քան հայաստանցիներս, հա, թող ինձ ներեն բոլորը, բայց կա այդպիսի բան։ Ընդհանրապես ահանամերձ գոտիներում ապրող հայերը ավելի հավաք են, որովհետև ամեն օր կենաց մահու կռիվ են տալիս։ Հա, ու պատրաստ ամեն ինչի, ամեն տեսակ կազուսների, ամեն ինչի պատրաստ մարդիկ են, որ շատ հնարավոր է կյանքի զարկերակի վրա իրենց ձեռքը, իսկ մենք շատ ավելի գնահատում են կյանքը, շատ ավելի գնահատում են ինչ ունեն, բավարարվում են, ու այդ երևի էլի պիտի հետ կամ իմ խոսքին, իրենց երջանկությունը անձնական չի, անանձնական է, և իրենք այդ երջանկությունը, մեր երջանկությունը իրենց պաշտպանության շնորհիվ էր նաև, որը մենք շատ երկար տարիներ չհասկացանք, մինչև ուխտը չչոքեց մեր դրանը։ Մինչև անմիջական չբախվեցինք այդ խնդրին։ Ու այդ ֆիլմի ընթացքում, ասում եմ, ավելի շատ ինձ ոգևորել ու որպես հայի, հա, ոգևորել ու ուժեն տվել են մարդիկ, որոնց ես այդ ընթացքում ճանաչել եմ։ Ով նայեց այդ ֆիլմը, ով տվեց արձագանք, ինչպես եղավ հետ։ Շատ ինքը շատ այնպես հետաքրքիր էր, բայց ինքը մնաց Տվերում, որ արցախցիները գիտեին, որ մենք այնտեղ նկարահանում ենք, հաճախ մեզ հյուր էին գալիս, այդպես շփումներ, փոքրիկները հիշելով իմ պրոյեկտները գալիս էին ինձ հետ շփվելու, սենց ընդհանուր շփումներ կային, բայց պրիմերան շատ անշուք և այսպես բան անցավ, չնայած, որ ինքը մի քանի փառատոնների, որոնց անունները ես պահին չեմ հիշի,
Եվ շատ խուսափողական բան է, որ ասես, ախ, այս COVID-ը հիշողության հայրը անիծել է։ Չէ, իսկապես անիծում են, ճիշտ է։ Բաներ կա, որ ուղղակի մտքիցս թռչում են։ Շատ-շատ փառատոնների մասնակցել է։ Մի խոսքով, նաև գլխավոր հերոսուհին ունի մրցանակներ, երկու։ Այնպես որ ինքը ինչ-որ ճանապարհ անցել է, բայց Հայաստանում շատ, այսպես, քիչ փոքր հանդիսատես ունեցա ու շատ կարճ տևեց, 2-3 ցուցադրություն է եղել Մոսկվա կինոթատրոնում, շատ քիչ այսպես մասշտաբով։ Ես շատ եմ ցավում, որ քո տարբեր ու յուրահատուկ գրանդիոզ պրոյեկտները շատ դեպքերում չեն եղել ճիշտ ներկայացված, ճիշտ լուսաբանված, եւ Մարջան Ավետիսյան երևույթը ու դերասանուհին շատերի համար դարձավ իր փայլուն վառ ձևի մեջ, երբ խաղացիր Full House-ում քո Տամարայի կերպարը։ Ինչ ճիշտն է, ճիշտ այդ կերպարը իսկապես շատ գունավոր էր, ահավոր համով էր ու իր գրական գեղարվեստական բանով հենց հիմա բերանք Սիվայր կընկնեք, կան ինչ-որ բառեր կային, որոնք նաև ձեր կուրսղեկից էիք դուք վերցրել ու դու դրել էիր դրան քո կերպարի մեջ, իսկ դա միայն սցենարային չէր ու ես այդ ակնհայտ գիտեի։ Մարջ, բայց ամեն դեպքում տարիների վեր, տարբեր թե ռուսական պրոյեկտներում, թե իտալական, որոնց մասին կխոսենք, որտեղ ասես դու նկարվել ես, բայց մարդիկ ֆիքսեցին քեզ որպես տիկին Տամարա։ Նեղվելու չի, առանց թերացնելու արած ահռելի աշխատանքը ու որակը։ Ինքը ընդամենը ճիշտ ժամանակին մասայականություն ունեցող հեռուստասերիալ էր ուղակի, ու ավելի շատ դիտողականություններ ուներ, ու բնական էր, որ հենց այդ պիտի ֆիքսեին մարդիկ, որովհետև երբ որ մի բանը պարբերաբար դու նայում ես, այդ դերասանին միևնույնն է նույնացում ես հենց ընկերպարի հետ, որի մեջ, որտեղ դու որ սերիալում դու իրեն տեսել ես, ու մի տեսակ այսպես դաջվում է քո վրա այդ կնիքը, բայց տարիների ընթացքում բնականաբար ես փորձել եմ փախչել դրանից, և հենց Տամարայի կերպարը փախչել ավելի ողբերգական դերերից, որպեսզի ես գամ մի ուրիշ, հա, ուրիշ դաշտ, ուրիշ տեղից փորձեմ ինձ նայել, կարողանամ թե ոչ։ Գրոտեսկի հասնող երգիծական կերպար։ Ինքը ոչ ամբողջությամբ գրոտեսկ, բայց այո, իր մեջ գրոտեսկ կար, որովհետև այդ աստիճան հիմար կանայք չկան էլի։ Բայց ինքը հիմար չէր։ Պարզես դժբախտ էր։ Պարզես դժբախտ էր, սեր էր ուզում այդ աճինը։ Դժբախտությունը հիմարացնում է պաստորեն։ Շատ ուտելն էլ է հիմարացնում։ Ինչի դու դեմ ես, Տամարա։ Ես ինչ եմ դեմ։ Ես ով եմ դեմ լինեմ։ Ես մի հասարակ, մի դրկից, մի հարևան։ Նա, ես չողջ։ Յուրաքանչյուր ֆիլմ ունի իր պատմությունը, և շատ տարօրինակ անվանումով Հոթել Գագարին ֆիլմում նույնպես ունեցել ես մասնակցություն, որը լրիվ խառն էր, կեսը իտալացի, կեսը հայ, ենթադրում եմ կային ռուսներ, կարող է եւ սխալվում եմ։ Այո, Սիմոնե Սպադը, հա, ու շատ խելացի էր, ես զարմացած էի։ Գիտես ինչի վրա է զարմացած, նա Հայաստանը անգիր գիտեր, ավելի լավ, քան այնոր սարերի համար գրիվ չեն տալիս։ Դե իհարկե իրենք ուսումնասիրել են։ Անգիր գիտեր Սյունիքի մարզից ոնց պիտի գալ հասնել, չգիտեմ, ու ճանապարհը հուշում էր վարորդին։ Խելագարվել էի մի օր նստած մեքենայի մեջ, ու այդ ֆիլմի շրջանակներում խոսեցի, ինքը ընտրել էր քո անունը իմ կերպարի համար, իզի փրտեսա, ասում եմ, վայ, մեր նազին ճանաչում, ու հետո չեմ հարցրել ոչ մեկին, չգիտեի որ ծանոթ է։ Ծանոթացել էինք ու ընտրիկի ժամանակ։ Ֆանտաստիկ լավ մարդ էր, եւ ահա որ շատ սիրում էր հայերին, նա շատ ուրիշ, այսպես հոգատարությամբ էր վերաբերվում ես։ Իմ խաղընկերներ Կլաուդիո Ամենդոլան, որը 60-70-ականների հայտնի իրենց այդպես բան սիրուն տղամարդկանց, Ալենդելոններ, այո, ու շատ սիրուն էր, իդեպ ես իր հետ նկար էի դրել, ու շատերը իմացել են, որ իմ ամուսինը ինքն է, որտեղ Ալենը եւ Կլաուդիոն նմանություններ ունեին, հատկապես հիմա, հիմա հատկապես։ Ալենը ժամանակ կար արդեն։ Չէ, դեռ ոչ։ Դու ուղարկել ես սիգնալներ դիեզերքին։ Հա, որովհետեւ որպես տղամարդ ես այդպես հասուն, տեսակ, բայց նա տարիքով շատ ավելի մեծ էր, երևի 20 տարի մեծ կլիներ ինձ, եթե ոչ ավել։ Քո Ալենի տարբերությունը որքան է։ 9 տարի։ Ընտիր իդեալական, մայրիկիս ու հայրիկիս տարբերությունները 9 տարի։
Եվ այդ ֆիլմի շրջանակն եմ ծանոթացել եմ նաև Լուկա Արջենտերոյի հետ, որը հիմա այ հիմա իրենց Բրեդ Պիտն է ու շատ խաղում է, շատ հետաքրքիր կերպար է, չափազանց համեստ, չափազանց հետաքրքիր, աղջիկների ծելիկային, ես երկու հոգի անունները չեմ հիշում, միայն հիշում եմ պրոդյուսերի կնոջ անունը, Կատերինա Շուլա, որը արմատներով նաև ռուս էր, մի մասը ռուս էր, մի մասը Շուլա, ենթադրում եմ Եվրեյկա պիտի որ լինի, հրեական ինչ-որ բան կար, և ելով մնաց ենտեղ, և որ այո ամենակարևորն է Ջուզեպե Բատիստոնը, որը հետագայում կապվեց ինձ հետ բանով, ֆիլմով, երբ ես խաղացի, մենք խաղացինք Անհայտ բաժանորդը, ես այդտեղից նոր ֆիքսեցի, որտե ֆիլմը հետո եմ նայել, որ ես ես մարդուն տեսել եմ 2006 թվականի ֆիլմում, այո, ես հետո եմ հասկացել, որ դա այդ դերասանն է, ինքը խայտառակ հետաքրքիր է ու շատ հայտնի է Իտալիայի դեպ, ինքը ուներ զմրուխտիա աչքեր, նաս ես այդ գույնի աչքեր չեմ տեսել, մի խոսքով չափազանց հետաքրքիր էր ու ես մի ռոպե անգամ չեմ զգացել այն դիսկոմֆորտը, ինչ որ ունեցել եմ Նագիևի հետ մի փոքր, որտեղ սրանք շատ ավելի մեծ մասշտաբի, շատ լավն են իտալացիները, աղմկոտ, շատ ավելի աղմկոտ, ավելի էմոցիոնալ, եւ իրենց խոսքը դե պերտո բալարը արավ, շատ լավն է, շատ աղմկոտ ու համով, ու շատ լավն էին, այո Մարջ, ամենից ամենա ֆիլմը քեզ համար, քո խաղացածներից բոլոր, անկախ նրանց երկրորդական է եղել կերպարը, թե հազարերորդական, թե շատ գլխավոր, որն է այդ ֆիլմը։ Ֆիլմը թե կերպարը, կերպարը ինձ վրա շատ ուժեղ ազդեցություն թողեց ռոմանի, մենք խոսեցինք եւ կիսատ թողեցի միտքս այնտեղ, ռոմանի Գարունա ֆիլմը, որը Քարոլյայի մասին էր եւ այնպես շատ զուսպ կերպար էր այդ կինը, որը իր երեխային այսպես շատ գիտակցված ուղարկում է բանակում ծառայելու, որից հետո պիտի երեխան վերադառնա, մեկնի Անգլիա սովորելու եւ այլն, արդեն պլանները կա, հրավերը նույնիսկ կա, կարող էր եւ չգնալ, բայց իրենք որոշում են, որ պիտի իրենց երեխան գնա։ Ես գնալու եմ ծառայություն։ Այ երազանքներդ, նպատակներդ, ինչ ես ուզում անի մաս տերկու տարի կործնես։ Մի խոզայի ճերմակու։ Ու ամենաբարդ տեսարանը, երևի թե ամենաբարդերից մեկը, որ ես երբևէ ունեցել եմ, երեխայի մահվան լուրը լսելու տեսարաններ, որ ես ուղղակի չգիտեի ինչ խաղալ, որտեղ Ռոման Մուշեղյան ամբողջ տեքստերը հանեց, ասաց ինչ ուզում ես այդ պահին խոսիր, ու ես մոտավորապես մի 20 ժամ չէի քնել, շատ հոգնած էի, ու այդ վիճակում մենք նկարում էինք այդ տեսանը, որը ինձ համար խայտառակ դժվար էր, ահա որ բարդ տեսանը, բայց ես այդ ժամանակ խաղում էի ու մտածում էի ինչ են ասելու ապրիլյան պատերազմի զոհված տղաների մայրերը, արդյոք չի լինի որևէ մեկի մոտ կասկած, որ նայի էկրանին ասի, սա ինչ գիտի Վիշտնի, ինչ ինչու է այս խաղում, ես վախենում էի դրանից, հետո ինչ են ասելու այդ կանայք, որ նայեն, բայց հիմա այս արհավիրքից հետո չգիտեմ ինչ պիտի անենք նաս, որ շնորհակալություն ասենք, որ խոնարհումը բերենք մեր այս ամենին, որ ներողություն խնդրենք, որ ինչ պիտի անենք, որ սարին, որ քարին պիտի մեր գլուխները տանք, ինչ պիտի խաղանք, սկսենք խոսել ասելով շնորհակալություն, սկսենք գործել ապրելով այդ շնորհակալությունը, ցույց տալով, արարելով, սկսենք ի վերջո չվախենալ մատնանշելուց, թե մեր, թե մյուսի սխալը, եւ դրանք շտկելուց, այսինքն ապրել բոլոր առուններով, մենք անընդհատ ամեն մեկս մեր խեցու մեջ չապրենք, հենց մենք հաստվում ենք, դե լավ, ես ինչ էր ծածկա դմփոցի, շատ հայկական տարբերակ է, չէ՞, ստվերեցինք գնաց, ու այդ բոլոր չապրված պահերը ու նույնիսկ ցավերը, ես դա անընդհատ եմ ասում, բերում են այդ քաղցկեղային ուռուցքածին բջիջների,
Եվ քանի դեռ դու քեզ չես խոստովանել քո խնդիրներն ու քո հարցերը, բարձրաձայն, դու դրանց լուծումները չես գտել ինքնուրույն, երբևէ չես կարող սպասել, որ ինչ-որ բժիշկ կգա ու քեզ կբուժի, այդ բժիշկը դու ես, եղել ես եւ ես։ Եվ այո, քեզ բժշկելուց հետո միայն կարող ես արդեն ձեռք մեկնել, ունենալով աջակից, դաշնակից, գործընկեր, օգնող եւ այլն։ Պարզ է, որ մենակ ոչինչ չի լինում, ոչ մենակ մարդը, ոչ հասարակություններ։ Դերի համար անել ամեն ինչ։ Նախկինում այդպիսին էր, հիմա էլ ես այդպիսին։ Հանուն դերի ապրել բոլոր կյանքերը եւ մեռնել բոլոր մահերով։ Եթե ես աշխատանքը վերցնում եմ, փորձում եմ անել մաքսիմալը, ուժերիս ներածին չափով, այն ինչ որ կկարողանամ տալ, բայց օրինակ իմ կյանք, իմ խաղաղ կյանքը ու իմ երջանկությունը երբեք վտանգի տակ այլևս չեմ դնի։ Այդ ո՞րն է։ Այդ այն երջանկությունն է, որը փոքրիկ անձնական հատիկ ունի իր մեջ, ալենով պարուրված, հա, ես դա չեմ դնի վտանգի տակ։ Բայց մի ուրիշ բան էլ կա, քանի որ ինքը հասկանում է, որքան կապված եմ ես իմ մասնագիտությանը, որպեսզի նաև չտուժի մասնագիտական դաշտը եւ լինի այնտեղ նաև անանձնական երջանկություն, այսինքն գուցե ես իմ խաղով ինչ որ մարդկանց երջանկացնում եմ կամ ինչ որ մարդկանց ինչ որ բան եմ կարողանում ասել, որը փոխում է իրենց կյանքը կամ հակառակը, չգիտեմ, իրենց պատկերացումները կամ մտածելակերպի մեջ ինչ-որ բան է փոխվում, բայց կարծում եմ, որ այդ չեմ դնի հարվածի տակ։ Իհարկե դու մինչև այդ խոսում էիր անձնային երջանկությունից դուրս ապրող մարդու ու կերպարի մասին, որը պետք է լինի իր անանձնական երջանկության մեջ շատ խոսուն, ուժեղ կամքով, արժեքային համակարգով։ Դու ունենալով քո անձնային երջանկությունը անընդհատ պատրվում ես փորձելով գոռալ, մարդկանց հասցնել ինչ որ բան, խաղացիր իշխանություն ֆիլմումի դեպ, դա էլ առանձին մի էտապ էլի դարձավ։ Ես ավելի ուժեղ ուժգին հարվածներ էի սպասում, բայց ի ուրախությունից շատ քիչ էին այդ հարվածները։ Ինչ առումով էիր սպասում։ Կերպարի առումով, իշխանություն ֆիլմում, Սարգսյանի կերպարը։ Այո, այո։ Եվ շատ ուղիղ կարող եմ ասել, երջանիկ եմ, որ խաղացել եմ այդ կնոջը եւ ոչ թե այն կնոջը, որը ունեք հիմա։ Չնայած կուզեի խաղալ, որովհետեւ կարծում եմ ամեն ինչը կինոյի միջոցով ավելի հեշտ է հասնում։ Հասնում է, որ հիմա ինչ որ մեկին ինֆորմացիան հասնում է արվեստի կամ թեկուզ կինոյի։ Հիմա դժվար է ասել, բայց կար ժամանակ, որ հասնում էր։ Եվ հուսամ, որ այդ ժամանակները չեն սառել ինչ որտեղ, իրենք գալու են, սառոցները կհալչեն։ Դա աստված։ Մարջ, աշխարհի ֆիլմ արտադրության մեջ լինելու փորձ, ցանկություն, աշխատանք այդ ուղությամբ։ Երևի կասեմ դեռ երազանքի մակարդակում է, որովհետև ինձ մեն Ալենը քեզ հանգիս չի թողնի, որպեսի լինեմ, ինքը միշտ, այո, միշտ քաջալերում է, դու կարող ես, կարող ես, կարող ես, պիտի զբաղվեմ անպայման անգլեն լեզվով, որը ինձ համար շատ կարևոր է, այդ ճանապարհին նաև կարևոր է, ոչ միայն այնտեղ ապրելու առումով, շփման և աշխատելու և այլն, բայց ինձ թվում է Աստված այդ առումով, քանի որ ինձ երես է տվել մասնագիտության մեջ ու շատ, եւ ոչ միայն մասնագիտության, հիմա կմեղան չեմ, եթե ասեմ ուրիշ առիթներով, չէ, ես ինձ համարում եմ շատ երջանիկ մարդ, իմ մասնագիտության մեջ, իմ կյանքում անանձնական երջանկության առումով ամեն-ամեն ես ուրախ եմ, որ իմ ուղեղը չի անջատվում, որովհետեւ չեմ ուզում այդպես ապրել, ուզում եմ ամեն պահի, շատ կարևոր թե կուզ մտածելը, այդ պարտադիր պիտի լինի։ Հուսամ, որ մի քիչ էլի կշարունակի իմ մասին բարձրալը հոգ տանել, եւ եթե ես ասելիք ու անելիք ունեմ էլի երբևէ որևէտեղ, կարծում եմ դա կլին։ Նագիևի հետ ես խաղացել Նիպրաշյոնի։ Նիպրաշյոնի չներվածը։ Դե բարդ պերսոնաժ է Նագիևը։ Մանավանդ կերպարն էլ իր բարդ էր։ Բայց մի հատ փոքրիկ շփումից հետո մի քիչ փոխվեց իր վերաբերմունքը իմ հանդեպ, շատ փոքրիկ, հենց առաջին նկարահանման պահից։ Ինչ արեցիր։ Ոչ մի բան, խաղացի, ինչ որ պիտի խաղայի, ու ամենակարևորը, որ մենք
հիշում եմ, որ ամբողջ տեքստը հետո առաջ ասեցինք ինչ-որ, բայց նորմալ իրար պատասխանում ենք, թեպետ ես նախորոք զգուշացրել էի, որ ռուսերեն լեզվին իր ամբողջականության մեջ չեմ տիրապետում, ես շատ բան փոքր սեղ մակարդակում եմ շփվել միշտ, դա անթաց չի եղել մեր կենցաղում, որովհետև մենք ամեն ինչ փլեցինք, չէ՞, բանից սովետից հետո շատ քիչ էլեմենտներ թողեցինք, ու ռուսերեն լեզուն ընդհանրապես իմ սերնդից հետո համարյա չեն օգտագործում, հիմա չեմ շփվել ձագուկների հետ դպրոցում ինչ մակարդակի վրա է, բայց մեր ժամանակ այն որ մարելու վրա էր, հա, հետո մեր ինստիտուտն էլ հնարավորություն տալիս էր, մեր գրականության, մասնագիտական գրականության մեծամասնություն ռուսերեն լեզվով էր, ուզեինք չուզեինք պիտի սովորենք, ես բազմից նշել եմ, որ ես ռուսերեն լեզվի դասատու մի շրջան չեմ ունեցել դպրոցում, ու ինստիտուտում հեքիաթներ էի կարդում մանկական, որպեսզի կարողանայի կամ ինչ-որ բան կարդում էի, բառարաններ կողքից շարված են։ Չէ, մեր դպրոցում հիանալի ռուսուցիչներ կային դեռ, եւ հայրս էր ռուսախոս շատ, ու դրա համար մեր տանը պերմանենտ եղել է այդ լեզուն, մենք երալեզու ենք եղել, բայց ես հարցին անդրադառնում ներողություն, որովհետեւ հիշում եմ, որ քո պատմես, հիշում եմ շատ լավ էս պատմությունը, ոնց էր փոխվել նրա դեմքը, հայացք ու մանավանդ վերաբերմունքը, երբ տեսել էր քո հողմային ուժով արտիստին, էլի։ Հա, ես մի մեր հենց առաջին նկարահանման օրը շատ սառ ինքը տեղավորվեց սեղանի շուրջ, լավ դու նրա կինը պիտի լինեի, այո, պիտի կինը լինեի, եւ դրանից առաջ խնդրել էի մի օր փորձի 15 րոպե, որպեսզի ես կարողանամ ֆիզիկապես իրեն տեսնեմ, ասեմ բարև ձեզ, որովհետեւ ես շատ կարևոր բան եմ դերասանի համար, մի հատ իմանաս ով է դիմացինը, ոնց է շփվելու, կամ մի հատ այդ տեքստը կարդակ, հա, միասին չեղավ է շփումը, որովհետև ինքը շատ շատ խիտ գրաֆիկ ուներ ու չկարողացավ գալ, ես իրեն հանդիպել եմ արդեն կերպավորված լրիվ այն աստիճան, որ ես չեմ նկատել, որ դա ինքն է, որովհետև աչքերի գույնն էլ էր փոխած, ամեն ինչ փոխված էր, եւ ես ավելի բարձրահասակ էի իրեն պատկերացնում, բայց ավելի ցածրահասակ էի ու շատ նոր, շատ լավ էներգետիկա ուներ, շատ հետաքրքիր էներգետիկա ուներ, բայց եթե չսիրի իր խաղանկերուհուն, նա չի խաղալու քեզ համար, նա քեզ չի օգնելու, բայց ինչ որ մի հատ պահից, հենց այնց ամենասկզբից, երբ որ կամ արեց նա միտումով, հետո առաջ ասելով տեքստերը եւ հետո ընդհանուր ասելիքին գալով վերջում, քեզ փոսեցի սկզբում, չգիտեմ, գուցե եւ չէ, գուցե եւ ինքն էլ ինձ նման, այսպես փորձեց տակից դուրս գալ, հա, կամ սկզբում այլ տեքստ ասեց հետո, այսպես, բայց այդ առաջին պահից ես հիշում եմ, որ ես շատ հուզված էի, երբ որ ես իր դեմքին կպա, որ իրավունք չպիտի ունենա, երբ պիտի հարցնեն, չգիտեմ, որովհետեւ այդպես ընդհանուր փորձի ընթացքում ոչինչ չասաց, հետո ասաց իրան ասեք դեմքից չկպնի, ու ես այդտեղ կանգնացեի, այդտեղ մի քիչ ընկճվեցի բան, բայց անցավ, սցենարիստները հետո մոտեցան, ասին, այդ ոնց արեցիք այդ տեքստերը, այդ ինչ էր, խնդրում ենք նույն կերպ միջին պլանը եւ ընդհանուր պլանը կանեք, որտեւ առաջին նկարում են խոշոր պլան այնտեղ, մի խոսքով ի վերջո ես իրեն հակառակ եւ իրեն կպա եւ միտումով ձեռքս դրեցի դեմքին, որտեւ իրանք այդ գրիմին ու բանին շատ լուրջ են վերաբերվում եւ տենց չպիտի կպնես իրանց, բայց հաճելի էր, վերջում հիշում եմ, որ երբ որ ինձ գրիմ էին անում այդ գրիմվագենում, այդ հատուկ մեքենան է, որի մեջ եթե շենքային պայմաններից դուրս է, այդ մեքենայով են, մեքենայի մեջ են տեղակայվում գրիմանող կանայք, ես մտա, դեռ չէին ավարտել, իր աշխատակցուհին մոտեցավ, ասեց ինքը արդեն պիտի գա, այսքան տեղ ազատեք, վրասեք թող գնասա, կողքին տեղ կար, կողքին տեղ կար, որ չտեսնենք, հա, Ապոլոնը ոնց է վերածվում, հա, պիտի, հա, այդպես հատուկ էր, երևի մի քիչ էլ խաղում էին իր աշխատակիցները, ռուսական սնոբիզմը, հետո իր գրիմյորը կինը ասաց, բայց ոչինչ, որ նա գլխավոր հերոսուհին է, ես այդպես փքվեցի, ինձ հայհավարի, այո, մենք բան, ու աղջիկը ձայնը կտրեց դուրս եկավ ու անմիջապես մտավ Դիման, Դիման, իբր մեր տանն է ապրում, Դիման, Դիման, Դիմջան, հետո մտավ, սկսեց խոսել, արդեն ակտիվ շփվել, վայ, նա իր մատս մատնաշունչ է եղել, ինչ անեմ բան, ասեցի տակ ջերի մեջ դնում եք, եթե երթվում եմ, երթվում եմ, ասել եմ, մատնաշունչ բառը ռուսերեն ոնց է ասել,
չգիտեմ ոն ինչ ասաց, ասաց նայր ինչ է եղել, ես մատնաշունչ չասացի, որովհետև չգիտեմ ռուսերեն դա ինչպես է, ասի մի խոսքով բաժակի մեջ այսքան ջուր եք լցնում, եռացած եւ մատը դնում է մեջ ու անում է, ինչքան հնարավոր երկար պահեք կանցնում, չգիտեմ արել էր թե չէ։ Մայրությունը տեղ է լսելի արել։ Տեղում կազմակերպեցի նրա մատնաշունչի հարցերը լուծեցի։ Մարջ, ամենտեղ մայրական այդ ասպառ սիրով ու էներգիայով լինելը չէր խանգարում արդյոք մարդկանց, որ մարջի մեջ տեսնեն կին մարջանին։ Ոչ թե հոգատարեր, մայր, քույր, բան փրկող, հասնող։ Դե լավ է, որ տեսել են մայր, դրա համար հասել եմ Ալենին։ Ալեն։ Ալեն։ Եվ իսկապես, ես կարծում եմ, որ Ալենը, բայց երբեմն ինձ թվում է իմ հոգատարություն ճնշում է մարդկանց նա։ Ահա որ բան է դա։ Հա, վերջերս։ Ոչ է։ Ալենի հետ ապրելու ընթացքում ես հասկացա, որ այդ իմ այս բան վիճակներ են, որ մի դոպը թող մարդը հանգիստ ապրի, հանգիստ սխալվի, այո, այո, չէ, իսկապես ես այդ բանը ունեմ, իդեպ ասեմ, այդ իմ հոգատարությունը ամենտեղ դրսևորվել է, հատկապես այն խմբերում, որտեղ աշխատել եմ, ու այն պահին, երբ որ ես դադարել եմ, այսինքն այդ կարևոր կոմպոնենտը երևի կարևոր էր դուրս է եկել, այդ խմբերը փլվել է, որովհետև կամ ես էի այդ ամենը կառուցում իմ շուրջ, որպեսզի ես հանգիստ լինեմ, դա էգոիստական է, որովհետև ոչ թե որ կառավարեմ, այլ որ հաշտ լինեն մարդիկ, որովհետև անհաշտության մեջ ես չեմ կարողանում ապրել։ Օքեյ, բայց շատ են եղել քեզ մոտ ստեղծագործական ընթացքներ, այո, եղել է անհաշտություն։ Եվ շատ նորմալ է, որ կարող է լինել, բայց դու վերջում միշտ այդ բոլոր անհաշտությունները վերագրում ես քո ներանձնային ողբերգությանը։ Դե մի քիչ սիրում եմ էլի այդ ողբալու պահը, կատակ եմ անում, բայց Վայս ուրենչի ձայնով ասում եմ։ Ես ուզում եմ հաշտ մարդիկ, երբ որ աշխատում են իրար հետ, որովհետև էներգիայի տալու եւ ստանալու պահին, երբ որ դու անձնական խնդիր ունես այս մարդու հետ, դա չի թողնել, երբ որ խաղալու ընթացքում դիմացինիդ հետ անձնական խնդիր ունես, եւ հիմա դու պիտի կարողանաս այդ ամեն ինչից զատ խաղալ այն կերպարը, որ բացարձակ կապ չունի այդ խնդրի հետ, միշտ այդ էներգիաները սխալ են լինելու։ Ահա դրա համար ես սիրում եի հարտեցնել, եթե ինչ-որ մի բան են չէր, ասում եմ, մի հատ բոլորը սուրճ են խմում, մի հատ հանդարտվեք։ Բայց ընկերներ կորցրել են, չէ՞։ Այդ աղավնու թևերով։ Հա, շատ։ Գիտես, նազ ընկերությունը, չէ, կոնկրետ բան է, հիմա դու կարող ես ունենալ ժամանակավոր ընկերություն, որովհետև ավելի ինտենսիվ ես աշխատում այդ մարդկանց հետ, նույն full house-ը լինի կամ որևէ այլ ներկայացում կամ կինո կամ պրոյեկտ, հա, նախագիծ, ու հետո այդ մարդիկ կարող են շարունակել մնալ քո կյանքում։ Ես ունեմ այդպիսի ընկերներ, որոնց հետ պինդ բռնած դեռ ապրում եմ, բայց իմ դեպքում ինձ մնացել է իմ արտաշը, որի անունն այսօր մեր արտաշը, այո, մեր արտաշը, որը երևի մանկության ընկերներ այդպես չեմ ունեցել, իրենք մնացել են ավելի հեռու, միայն հեռավորության պատճառով, հետո ցվրվել են ամբողջ աշխարհով, Հայաստանով մեկ, իսկ ավելի հին ընկեր ինձ արտաշն է եղել ինստիտուտից, հենց առաջին օրվանից ինստիտուտ մտնելու նախապատրաստական կուրսից։ Ով կայլ անցալ։ Ինքն այնքան ծավալուն եւ շերտավոր մարդ է, այսպես տարբեր շերտերով։ Երևի ինքը միշտ ինձ հերիքել է։ Իմ կյանք շատ են մտել մարդիկ, որոնք իրենք են ուզել իմ կողքին լինել։ Եվ ես դա թույլ եմ տվել։ Տես, ասում են, չէ, ծնողներին չեն ընտրում, բայց ընկերներին դու ունես իրավունք ընտրելու։ Ես մի քիչ այդ առումով ամփույթ եմ եղել շատ երկար տարիներ, եւ այդպես դե լավ, դե ոչինչ, մարդ է, էլի այդ բան, էլի հանդարտեցնելու, ամեն ինչ այդպես սուրճ ընդունելու, բայց հետո այդ ամենը կուտակվում է ու դառնում լերի ուրիշ բան, հասկանես, որ մարդուն վռնդում ես կյանքիցդ, բայց ինքը ոչ մի կերպ չի գնում, չպիտի սпасել ինչ որ բան ավարտվի, հա, մահանա,
Հետո նոր ասես լավ վերջ։ Չէ, ինչ որ շատ սիրուն պահի, շատ սիրուն կարելի է մերցնել մինչև վերջին խազը, որը արդեն վերածվում է մազոխիզմ։ Այն որ կատաղի բանավեճի, ես ավելի ճիշտ եմ, թե դու ես ավելի, ինչ որ այդ բաները ես չեմ սիրում, դրա համար կամ լիարժեք մահացնում եմ, որը ավելի ծանր ազդեցություն է ունենում, բայց միշտ ու միշտ իմանում եմ, որ պահին էր պետք ստոպ տալ, որը ես չեմ արել։ Այսինքն գիտես, որ պետք էր ստոպ տալ, բայց չես անում։ Խնայում եմ միշտ։ Ում դիմացին ինձ, ոչ ինձ, երբեք։ Ինչու։ Այդ ինչ էր առաջ, վախ չնեղացնելու, որտեղ հիմա դու խոսքիդ մեջ չունես վախ չնեղացնելու։ Դու հիմա բաց ասում ես, չգիտեմ, օրինակ, հա, Նիկոլայ Ծատուրյանը, ես ինչ հարցում սխալ է արտահայտվում, դա մեղմ ասած ճիշտ չի։ Մյուս հարցում ասում ես, երևի առաջ եւ հետոն է, որովհետեւ հիմա ես ավելի ռադիկալ եմ ասում։ Ինչու։ Հայրենիքի կորուստի։ Եթե ես, եթե ես նաև, այո, ոչ թե նաև, հենց հիմնական պատճառը դա է։ Ես նույն այն մարդիկ, որոնք հեղափոխության գլխին կանգնած մարդիկ էին եւ դերասաններ, որոնք 20,000 մարդ հազիվ հավաքված մանում հրապարակում գոռացող, ճչացող մարդկանց հետ հետագայում հայտնվել եմ նույն տաղավարում եւ երբեք բան չեմ տեսել, որ այնա ընտրեց սա, դրա համար ես չպիտի շփվեմ։ Ես շատ հանգիստ ու լոյալ վերաբերմունք ունեի մինչև պատերազմը։ Պատերազմից հետո ես որևէ արդեն գիտեք, ես հասկանում եմ, որ կարող եք ուշադրություն չդարձնել, ես ինչ եմ մտածում, բայց երբ որ ես խոսում եմ իմ մասին, ես ունեմ իրավունք ասելու, այո, ես չեմ ուզում այդ տեսակ մարդկանցով շրջապատված լինել, եւ ինձ համար բացարձակ մեկ է իրենց հանրօգուտ աշխատանքը, բացարձակ։ Եթե դու շատ կարևոր բանի մեջ երբեք քո մեղքը չես ընդունել, երբեք չես ասել ներողություն, դեռ մի բան էլ քեզ իրավունք ես վերապահում ինձ այդ նույն մեղքի տակ մտցնելու, ասել եկեք հաշտվենք, ոչ, դա պետական քարոշցությունն է, հենց հիմա կատարվող այդ դրա շարունակությունը, երբ որ ասում են դե լավ, ինչ արել, արել է, եկեք միանանք, չկա այդպիսի բան, որ երբ եղավ են եթերը, որ ես չտեսա, որ ասել ժողովուրդ ներողություն եմ խնդրում կատարվածի համար։ Դե ես կարծում եմ, որ ամենամեծ ցավն այն է, որ մենք մինչև հիմա օրինակ ամենաողբերգական օրերի համար սկոր չենք ունեցել, ու ոչ թե որովհետև ես մոլուց կունեմ սկալու, այլ որովհետև մարդը որպեսզի առողջանա ու հոգով ամրանա ու կարողանա դուրս գալ այդ սև եզրից, պիտի մի օր լիարժեք սկա գիտակցի կորուստը։ Եթե դու սկո ու կորստի ցավը չզգաս, դու երջանկություն չես հասկանալու, հենց այդ էլի անձնական փոքրիկ այդպես նեղ։ Այսինքն մենք մեզ կամովի տանում ենք խելագարության։ Սա ֆսիխոզ է, համահայկական ֆսիխոզ է, ավելի քան վստահ է։ Մարդ, իսկ ի՞նչն է պատճառը քեզ, որ այդքան վախենում են հայերը, անհատները, որոշ խմբայի մարդիկ վախենում են խոստովանել իրենց սխալը, որովհետև շատ ծանր է բերը, որի պատասխանատվությունը պիտի ստանձնեն, թե ուղղակի չունեն պատասխանատվության զգացում։ Ենթադրում եմ, չունեն այլևս պատասխանատվության զգացում։ Եվ այդպես լոզունգային բաները մեղավոր ենք բոլորս։ Մենք, մենք, մենք արեցինք։ Ինչու մենք։ Ես ասում եմ, այս ազգի ճակատագիրը չեմ որոշելու փոքրիկ մարդիկ։ Ովքեր են որոշելու։ Ուժեղները։ Ովքեր են ուժեղները։ Ազգասերերը։ Արվեստագետներից շատերը որոշել են, որ չեն ուզում այլևս լինել սկացող եզրում, ուզում են լինել իրենց կյանքը ապրողի դերում, որոշները, բայց լինելու են անանձնական երջանկությամբ ապրողները։ Չես կարող, որովհետև դա կոճակ չի, որ անջատես ու միացնես, կոճակ չի, որ ընդեղից վերևից հմեկից ասցին, հենց հիմա մի հատ ուրախ վիդեո դիր ու դու արեցիր դա, այդ այդպես չի։ Եթե այդպես լիներ, կանջատեի ու կապրեի ինձ համար, ու ամեն օր բոլորիդ գայթակղության առիթը կդառնայի, թե ես ինչ եվրոպական երկրներում եմ եղել եւ ինչ ֆանտաստիկ կյանք եմ ապրում, դա զզվելի է։ Ալենի հետ էս թեմայով խոսում ես։ Շատ, բայց ինքը ռեալիստ է, ասես։ Ինչ ասում էր մասի։ Որովհետեւ ինքը ապրել է մուսուլմանական երկրում, պահպանել է իր հայի արմատը, ինքնությունը,
իրանահայերի մասին ինձ թվում է անիմաստ է, որ ես պատմեմ, բոլորս գիտենք իրենք ովքեր են։ Բացառիկ դրական կարծիք եմ ունեցել, միշտ հիմա առավել քան կազմակերպվածությունը հենց այդ համայնքից է գալիս, որը Ալենի մեջ կա։ Գերմանական չի, դա իրանահայերի այդ սյունն է, կազմակերպված ապրելը։ Ինչու՞, որովհետև նրանք էլ էին սահմանում։ Դե բացել են մի քանի հեղափոխություն իրենք եւ ամեն անգամ տեսել են ամեն անգամը մյուսից ավելի վատ վիճակում։ Ամեն անգամ շատ արյունալի ավելի տարբերակներն են տեսել ու այնքան հետաքրքիր սթափություն ունեն այ քո ասած ռեալությունը։ Ռեալ եւ ամեն ինչին ուղիղ նայելու բան ունի ինքը, ունակություն ու երբեք ինքը իրեն չի խափում եւ ամեն ինչ անում է, որ ես ինձ չխափեմ։ Եվ այդ ճշմարտությունները ես միշտ իրենից լսում եմ եւ փառք Աստծո, որովհետեւ ինձ շատ կարեւոր էր այդ տեսակ մեկին ունենալ իմ կողքին։ Ես գնացի այնտեղ, ու այնտեղից հիստերիան ավելի շատ է, որտեղ դու վախենում ես, ասում ես, ես չեմ կարողանալու, օթանավից բավոր իջնում ու պարզում, որ ես ուրիշ երկիր եմ իջնում։ Ու այդ ապրումների մեջ ես 24-25 ժամ ճանապարհի մեջ 1 րոպե անգամ չեմ քնել, 1 րոպե անգամ, եւ այդ վայրեջքի 3 ինքնաթիռ 10-15 րոպե տարբերությամբ վայրեջք կատարեցին եւ այդ ընթացքում Ռուսաստանի հայերը իրենց տղաների հետ վերադառնում էին, որովհետեւ այնտեղ սկսել էր այդ զորահավաքը եւ այլն, ու այդ խառնարանի մեջ կեսը ռուսերեն, անգլերեն, տարբեր լեզուներով խոսում էին, ռուսներ կային շատ, ես այդ հերթին աշտարակի բաց հերթի մեջ կանգնած, այսպես ասում եմ, ուզում եմ բոլորը լռեն, որովհետև ես այդ ինձ մոտ այդ միացումներ դեռ ես ու հայրենիք Հայաստան։ Այդ որ մեծ տենց հայրենիք այդ բանը չի, բայց իմ այն ինչ որ ես զգում եմ ու հասկանում, այդ միացմանը խանգարում էր այդ աղմուկը, ու շատ ահավոր շոկ էր, որից ես խեղդվում էի, ուզում էի մաքուր օդ ու դուրս գալ ու շնչել այդ Երևանի օդը։ Ես մոտենում եմ անձնագրային այդ փոքրիկ կետին, որտեղ պիտի անձնագրիս մեջ կնիկ խփեն, ու այդ կինը նայում է անձնագրիս, սկզբում դեմքից չնայած ես անձնագիրը տվեցին, քան անձնագրիս նայց, հետո նայեցին, ցենց այդ դուք վերադարձել եք, ու ես այնպես սպասում էի, որ այս երկրում մեկը այդ պահին դուրս գա ու ասի դու եկել ես, որ մի քիչ ինձ կարևոր զգամ աշխարհում, որ ասի դու եկել ես, հա։ Ես սկսեցի լացել, այդ կինը այսպես նայեց ինձ, ինքն էլ հուզվեց, ասի ես շատ հուզված եմ, որովհետև շատ երկար ժամանակ Հայաստանում չեմ եղել։ Ես չգիտեմ, ես բոլորին ցանկանում եմ, որ իրենք ճամփորդեն, երջանիկ լինեն, տեսնեն աշխարհում են հրաշալիքներ, որոնց մասին գրքերում կարդացել են, լսել են, ոնց որ ես եգիպտական բուրգերը առաջին անգամ տեսա, ուզում եմ այ այդպես այդ պորտկումներն ու այդ երջանկությունը բոլորին մաղթում եմ։ Ես մի բան ունեի գրած, բայց կարծեմ չեմ հրապարակել, բայց հավատացեք, ես գնախնդրեի իմ եկեղեցու մրոտ պատերը։ Ես չգիտեմ, գուցե ես ու դու այլ կերպ ենք զգում, հասկանում, չգիտեմ, հազար տեսակ բան կարելի է վերագրել մեզ, որ հա, իրանք այդպես բա չէ ժողովուրդ, մենք ինչ-որ շատ կարևոր բան ինչ-որ մի հատ պահից բաց ենք թողել ու մենք ասում ենք, դե որ այն կարևոր թեմայի շուրջ չխոսեցի, հիմա անիմաստ է, հետո ինչ-որ երեխաներ մոխրանում են, լավ, անիմաստ է, բայց անիմաստ չի կարող լինել, չէ, չէ, Հայաստանը չի կարող, եւ ախ, մեր ճանապարհը շատ երկար է, որպեսզի այս տեսակները կասեցնեն, անհնար է, հասկանում ես, ես չեմ հավատում, ես դիեզերական ճշմարտությանն եմ հավատում, չի լինելու։ Դու լավ մարդ ես, շատ էմոցիոնալ լավ մարդ ես, որ դեռ հավատում ես։ Ես վստահ եմ, որ այդպես է, ոչ թե միայն դիեզերական արդարությանն եմ հավատում, վստահում Աստծո արդարությանն եմ հավատում, վստահում ու հայի ամենա հնդունդային զրոականի ցածր խորխորատներում անգամ ես լսենց ինչ-որ մակարելով, ինչ-որ մեկ ու կեզ, հայ, մեկա պիտի բարձրանա ու ես այդ օրը պիտի տեսնեմ։ Ու կներեք մեզ, եթե մենք խոսում ենք անցյալով մեր երկրի մասին, բայց մենք երևի խոսում ենք անցյալով այն ողնաշարավոր ու արժանապատվությամբ լի երկրի մասին, որը բոլոր սխալներով հանդերձ, բայց կար ուժեղ ու կար ամուր։ Ու ես վստահորեն խոսելու եմ ներկա շարունակականով այն էլի ամուր ու կանգնած երկրի մասին, որը
պետք է ձևավորվի ու ցանկալի է շուտ, այլապես ուշ կլինի շատ։ Ամեն։ Մարջես, կամուրջները իրականում տարբեր շերտեր ունեն իրենց մեջ, բայց գիծը հիմնականն է, հորիզոնական են գիծը, որը կապում է մեր բոլոր ապրածները իրար։ Ու ես այնքան շնորհակալ եմ քեզ, որ դու երբեք չես այրում քո ամենակարևոր կամուրջը Հայաստան բերող։ Հայրենիքի հետ։ Հա, իհարկե։ Այդ կապը, չգիտեմ, ոչ մի տեսակ կտրող գործիքներով ու էներգիայով չեն կարող կտրել ու ասում եմ, կոճակ չի, որ անջատես այդ կապը, այդ այնպես բետոն է եւ այսպես ամուր ավելի երկաթե կամուրջը, որ եթե շատ էլ ուզեմ, միայն եթե անջատվեմ ընդհանրապես կյանքից անջատվելու, ինձ թվում է այդպես եմ անջատվելու կյանքից, իմ մեջ տանելով այդ սերը ու ամեն ինչ, ու չգիտեմ աշխարհի որ կետում։ Ես վստահ եմ, որ դու չես անջատվի ու ահավոր շնորհակալ եմ Ալենին քո ներքին խաղաղության ու հանգստության համար ու նրա համար, որ տեսել է, զգացել է քեզ ամբողջապես ու քո թիկունքին կանգնած իսկականից ամուր հայ որակով տղամարդու իր ամբողջ էությամբ, առանց անիմաստ կասկածների կամ տատանումների ու բաների, ինչ որ փոքր մանրախնդրությունների, ստրեսիկների, ահա փոքր մանրախնդրությունները, որտեղ դու այդպես հող ես ու քեզ այդ հողնի ամբողջ ուժով ինքը պիտի ընդուներ, ընկալեր եւ ինչը որ կա գժություն ես, դու իմ մարջն ես։ Շնորհակալ եմ քեզ։ Շնորհակալ եմ, որ այդքան հուզառատ ես։ Ես մի փոքրիկ բան պիտի ասեմ, կներես ինձ, որովհետև ես ընթացքում հաղորդման հյուր լինելու հրավերն է շատ եմ ստացել, ուզում եմ բոլորի ներողություն խնդրել, բայց նախընտրեցի այս կուտակումների մասին խոսել հատկապես Նազենի հետ, որովհետև մենք այս 4 տարիների ընթացքում երևի այսպես փոքրիկ-փոքրիկ պահերի ենք շփվել, որովհետև երկուսս էլ այսպես փոթորիկ ենք ու արդեն պայթող ռումբի նման ենք զգում ամեն ինչ, ու երբ որ իրար հանդիպում ենք, այդ ցենց շատ էմոցիոնալ մի բան է, իմ պայթյունները կարող էիր հասկանալ միայն դու, դրա համար ես նախընտրեցի այս 4 ամիսների ընթացքում, որ այստեղ էի հատկապես քեզ հետ խոսել։ Ես շնորհակալ եմ քո վստահության համար ու վստահ եմ, որ մի քիչ հայ եղող ու մի քիչ մարդ եղող ցանկացած ոք կո պայթյունների համար քեզ շնորհակալ կլինի, էլուր մնաց իհարկե կհասկանա։ Հուսամ։ Վստահ։ Շնորհակալ։ Կամուրջները տարբեր են լինում, կամուրջները մեզ տանում են շատ տարբեր վայրեր, բայց ամենակարևոր վերջին կետը, որը պետք է միշտ մնա, այդ մարդ կետն է։ Եվ թող ձեր կամուրջները առաջին հերթին ձեզ վերադարձնեն, ինքներդ ձեզ, որ հիշեք ով եք, որտեղից եք եկել և հասկանաք ուր եք գնում։ Կհանդիպենք։ Ինչպես ես սիրում եմ ասել, կամուրջները յուրօրինակ բնույթ ունի կամրջելու գեղեցիկ վայրերը։ Ես շնորհակալ եմ Bogart խանութ-սրահին այս գեղեցիկ շքեղ ինտերիերում մեզ միանգյուն հատկացնելու համար և մեզ իր հյուրընկալությամբ աջակցելու համար։ Եկեք, այցելեք ու տեսեք, թե ինչպիսի գեղեցիկ յուրահատուկ վայրեր ունեն և յուրահատուկ ինտերիեր։